Երբ ձեր տանը տոն է, պետք է գեղեցիկ և ուրախ լինեք, պետք է հետևեք, որ ամեն ինչ ընթերի լինի։ Դիմավորեք հյուրերին և վայելեք երեկոն, դուք պետք է հանգստանաք, իսկ մենք կպատրաստենք ձեր փոխարեն։ Պատվիրեք համեղ ուտեսներ Grill Express-ից, Grill Express, հյուրերը գոհ են, դուք երջանիկ։ Բայլիս մեզ շատ սիրելի հեռուստադիտողներ, մեծ սիրով, ոգևորությամբ և լավ տպավորություններով սկսենք մեր եթերը։ Բարև ձեզ, սիրելիներս, այսօր փետրվար է, բայց կարծես թե գարուն լինի, ես այսօր մեծ հաճիկով ոտքով եկա աշխատանքի, թե պետ սա աշխատանք չի, սա շփման մի ձև է, և մենք ես ու Անահիտը մեծ հաճիկով ենք կատարում այս պարտականությունը։ Բացի դրանից, որ այսօր արևոտ օր է եւ արդեն գարնանային շունչ է զգացվում, այսօր նաեւ տոն օր է Սերգեյ ջան։ Այո, այսօր իրար գիրկ նվիրելու օրն է։ Այսօր գիրկ նվիրելու օրն է, ես էլ Սերգեյին իրար չենք նվիրել գիրկ, բայց ձեզ խորհուրդ ենք տալիս նվիրել գիրկ, չնայած ուզում էի անկեղծ ասեմ, մտքիս կար, ուզում էի մանկական հեքիաթների գիրկ նվիրեի, քո համար չէ՞ էլի, դա քեզ տղայի համար է։ Հա, իհարկե, համար է, հա, մի հատ էլ ես քեզ նվիրեմ։ Բայց էլի ուշ չէ, սարքե գյուղական շուրջը։ Այո, այսօր նաև հայ մեծանուն բանաստեղ Ծովանես Թումանյանի ծննդյան 145 ամյակն է։ Այո, ես պատկերացնում եմ, թե հիմա ինչ է կատարվում դսեղում, բոլորը ուրախ են, բոլորը այսպես երևի թե բանաստեղություններ են։ Բազմած լուսնի նուրբ շովերին, հովիտևին թրջելով, փերիները սարի գլխին հավաքվեցին գիշերով։ Ուշ-ուշ Սերգեյ, լավ, շատ երկար է, ասենք ամբողջ ես հուսամ, որ չես կարդա, բայց ես գիտեի, որ Անահիտը մի հատ ճտիկ ունի, այսինքն ճտիկը մի հատ մի անգամից սկսում է Գիտես, դա նաև նրանց է գալիս, որ ես 17 տարեկանից Անուշ եմ խաղում թատրոնում և ամբողջ Անուշ անգիր գիտեմ, համեստորեն ասաց Անուշ։ Անահիտ ջան, այսօր քո հեղինական երեկո չի, մեկ երկրորդը, ինձ թվում է, որ դու արդեն Անուշ պիտի չխաղաս, որև Անուշը 14-13 տարեկան մի աշնակ էր, իսկ դու արդեն հասնում մի ասենք կինես։ Իսկ ինձ թվում է, որ ես չեմ ուզում լսել այն, ինչ քեզ թվում է, անցնենք առաջ, արդեն 6-րդ տարին է ինչ Հայաստանում, այսօրը նշվում է որպես գրքի տոն, որին դեռ կանդրադառնանք մեր այսօր ընթացքում։ Իսկ այժմ առաջարկում ենք ծիծաղել, քանի որ յուրաքանչյուր նոր օր պետք է սկսել լավ դրամատությամբ։ Իհարկե, ծիծաղներն ունեն տարբեր տեսակի, նոր մի տեսակ ցուցադրեց է Սերգեյ։ Իսկ ստեղծելու համար հարկավոր է ճանաչել ուրախ նորություններին։ Օրինակ, ինքնաշեն ճոճանակով տարված ուրախ այծիկների տեսանյութը 2 օրվա ընթացքում դիտվել է շուրջ 700,000 անգամ։ Մենք էլ ենք դիտում այն։ Դարյու մի ծաղալու այդ դա իշկան լավ նությում։ Այցիկները նույնպես երեխաներ են, եսպես ասաց։ Իհարկե, ես կարծում ավելի լավ։ Ճոճվող այցիկներ, 700,000 դիտում երկու… Ինձ թվում է, մենք էլ հենց նոր դիտեցինք, դարձավ արդեն 700… Դե բանա, ես էլ այցիկների Գանգնամ Սթայլն է, եսպես ասաց, հեսա… միլիարդ հանացնել ու ամեր գոմսից։ Այս տես Սերգեյ ջան, ես կարող ա 2000-ից ավել ոչ ոք չնայի, իսկ այծիկները… Ո, ոնց թե, ոնց թե… Շատ պոպուլյար են։ Այդ իմ մասներ խոսքը… Ինչ, չէ, չէ Սերգեյ ջան… 2000-ից ավել ես տես… Չքան զվարճալ է… Ահա… Շատ լավ է… Կարուսել է… Հանդիսատեսել ունեն, ինչպես տեսնում ես… Ահա… Ահա, երևի ծնողն է, հա, իսկապես երեխեքին բերել է կարուսել։ Այո, շատ հետաքրքիր։ Այդպիսի մազալու բաներ։ Որոշել ենք այսօր միայն լավ լուրեր ձեզ հայտնել, Հունգարիայում անոթևան մարդու հետ իսկական հրաշք է տեղի ունեցել, վերջին կոպեկներով նա վիճակախաղի տոմս է գնել ու շահել է 2,200,000 դոլար։ Այդ առել է, իրեն է տուն առել, 3 զավակներին է տուն առել, և դեռ մի փոքր մեքենա է առել։ Այո, և ասում եթե մի քիչ էլ փող մնա անպայման անոթևանների համար, ինչ որ այսպես մի օթևան կկառուցի, չգիտեմ։ Եվ ասում են, որ նա դարձել է հարուստ, բայց միևնույն է, նա ներքին աշխարհը չի փոխվել։ Դե։ Այո։ Այսինքն աղքատ նա ծե հոգով։ Հոգով աղքատ չէ, այն բարությունը, որ եղել է աղքատ մարդու մեջ, մնացել է։ Լավ, հասկացա, այդ էլի մենք աշխատենք ինքը դες մի անգամ, հոփ, մի անգամից ու տուն առի։ Էստեն ասում։ Այն որ նախանձում էր, մենք դա արդեն հասկացանք։ Դե, ով ինչ անի, ով գնա սանատորիա, իհարկե։ 2015-ից 2016 ուսումնական տարվա երկրորդ կեսին Մադրիդի Լեռնային հատվածներում
կբացվի առաջին իսպանական բացօթյա դպրոցը։ Դպրոց, այո, դա շատ լավ նախաձեռնությունը, որը երեխաներին կմերձեցնեն բնության, նրանք կհասկանան, որ բնությունը չի կարելի կեղտ օտել, փչացնել, ջարդել, այրել եւ այլն եւ այլն եւ այլն։ Այո, շատ շատ լավ նախաձեռնություն, ես թվում է, որ մեզ մոտ էլ այդ նմանատիպ մի նախաձեռնություն լիներ բնական բնության մեջ դպրոց բասեին շատ շատ լավ լիներ։ Հատկապես նշեմ, որ 3-ից 6 տարեկան երեխաների համար է այդ դպրոցը, քանի որ փոքր ժամանակվանից բնության հետ սերսել մանելու կազմավորվում է մարդու էությունը, այսպես ասած, այո։ Այո, այնպես որ մենք էլ, քանի որ չունենք այդ պայմանները նման դպրոցի, կարող ենք ուղղակի միանալ եղանակի տեսությանը եւ Գագիկին հարցնել, թե մենք որտեղ մեր երեխաների տանենք։ Ինչ կա։ Բնության հետ ելվելու։ Բարև Գագիկ ջան։ Բարի լույս, բարի լույս։ Ինչպես ես։ Հիանալի բարձր դրամատրությամբ, որովհետև այսօր այնքան տաք էր, որ կարծես թե մարտի 3-րդ տասնորյակը լիներ, ոչ թե փետրվարի 2-րդ տասնորյակը։ Գագիկ ջան, գիտես, երբ որ մարտը միշտ լավ դրամատրություն է ունենում, դա մտահոգի չի արդեն, ճիշտ ասած, ասենք։ Դե նա չասեց միշտ, նա ասեց այսօր։ Ես մի օր չեմ հիշում, որ Գագիկ ասեց, այսօր մի փոքր վատ է դրամատրությունը։ Սերգեյ ջան, որ ես քեզ տեսնում եմ, դրամատրությունս անկախ ինձանից բարձրանում է, այնպես թե ես օրերին, գորը օրերին տակ։ Ես էլ ինձ որ հայտնում եմ տեսնում, քադում եմ ծիծաղը։ Լավ Գագիկ ջան, ես գիտեմ, որ դու երեխաներ ունես, այլ դու ինչ ես անում, որպեսզի 3-ից 6 տարեկան ընկալացում նրանք բնության հետ շատ շփվեն։ Դե ես քանի որ բնության հետ շատ կապված եմ եւ ամեն կերպ աշխատում եմ, որպեսզի իմ երեխաները նույնպես կապված լինեն բնության հետ, աղջիկս 3 տարեկան է, բայց արդեն բազմաթիվ անգամ եղել է բնության մեջ եւ ես ուզում եմ հենց փոքրուց նրանց մեջ արտանա գործի այս երը դեպի մայրենի բնությունը։ Այս խորը բովանդակալից խոսակցություն եկեք ընդհատենք եւ հասկանանք վերջապես եղանակը։ Ինչ եղանակի տեսությունը սպասում է սա։ Եղանակի տեսությունը ներկայացնում է Samsung ընկերությունը։ Հետևեք Samsung ընկերության նորությունների եւ անակնկալներին Samsung Armenia Facebook-յան էջում։ Այսօր Հանրապետության հարավային եւ կենտրոնական շրջաններում օրվա առաջին կեսին կգործի Սևծովյան ցիկլոնը։ Վայոց ձորում եւ Սյունիքում օրվա առաջին կեսին կդիտվի կարճատև բնույթի ամպրոպային անձրևներ, իսկ Հանրապետության միուս շրջաններում սպասվում է առանձտեղումների եղանակ։ Օթային հոսակների քարտեզները ցույց են տալիս, որ հարավարևմուտքի ստակոտի ներհոսքը կշարունակվում է, օդի ջերմաստիճանը արդեն զգալի բարձրացել է եւ տարվա այս ժամանակահատվածի համար նորմալից բարձր է մոտ 8-10 աստիճանով։ Արցախում օրվա առաջին կեսին սպասվում է կարճատև անձրև, առանձին հատվածներում նաեւ հնարավոր է ամպրոպ։ Օդի ջերմաստիճանը Ստեփանակերտում գիշերը սպասվում է 5, ցերեկը կդիտվի մինչև 10 աստիճան տաքություն։ Օրվա առաջին կեսին կարճատև բնույթի անձրևների հավանականություն կա նաեւ Սյունիքի մարզում։ Մեղրիում գիշերը սպասվում է 6, ցերեկը օդը կտականա մինչև 13 աստիճան, Կապանում գիշերը սպասվում է 2, ցերեկը 14 աստիճան տաքություն, Գորիսում գիշերը 2, ցերեկը մինչև 8 աստիճան տաքություն։ Վայոց ձորի մարզում հատկապես լեռնային շրջաններում օրվա առաջին կեսին գդիտվի տեղումներ, իսկ օրվա երկրորդ կեսից տեղումները կդադարեն։ Ջերմուկում գիշերը սպասվում է 5 աստիճան ցուրտ, ցերեկը 2 աստիճան տաքություն, Եղեգնաձորում գիշերը սպասվում է 0, ցերեկը մինչև 11 աստիճան տաքություն։ Գեղարքունիքի մարզում այսօր սպասվում է առանձտեղումների եղանակ, չնայած գդիտվի փոփոխական անպամացություն, առանձին հատվածներում նաև քամուշ գնացում մինչև 15 մետր վարկյան արագությամբ։ Մարտունի քաղաքում գիշերը սպասվում է 2 աստիճան ցուրտ, ցերեկը 3 աստիճան տաքություն, Գավառում գիշերը 8 աստիճան ցուրտ, ցերեկը 2 աստիճան տաքություն, Սևանում գիշերը 2 աստիճան ցուրտ, ցերեկը 1 աստիճան տաքություն։ Կոտայքի մարզում այսօր տեղումներ չեն սպասվում։ Հրազդան քաղաքում գիշերը սպասվում է 7 աստիճան ցուրտ, ցերեկը 3 աստիճան տաքություն, Աբովյանում գիշերը 1, ցերեկը 7 աստիճան տաքություն։ Արածան դաշտում գտիտվի փոփոխական անպամացություն, սակայն առանձտեղումների եղանակ, օդի ջերմաստիճանը կշարունակի պահպանել իր բարձր ֆոնը։ Արարատի մարզում գիշերը սպասվում է 0-ից 1, ցերեկը 11-ից 12 աստիճան տաքություն, Արմավիրի մարզում նույն ջերմային ֆոնն է, գիշերը սպասվում է 0-ից 1, ցերեկը 11-ից 12 աստիճան տաքություն։ Հանակազոտի մարզում նույնպես այսօր գտիտվի առանձտեղումների եղանակ, օդի ջերմաստիճանը նախալեռներից աշտարակում գիշերը սպասվում է 1, ցերեկը 10 աստիճան տաքություն, Ապարանում գիշերը 5 աստիճան ցուրտ, ցերեկը 0-ին մոտ։ Տավուշի մարզում օրվա առաջին կեսին գտիտվի փոփոխական անպամացություն, իսկ օրվա երկրորդ կեսին եղանակը կպարզի։ Իջևանում գիշերը սպասվում է 6, ցերեկը 11 աստիճան տաքություն, Դիլիջանում գիշերը 2, ցերեկը 10 աստիճան տաքություն։ Լոռու մարզի առանձին հատվածներում գտիտվեն կարճատև տեղումներ։ Վանաձորում գիշերը սպասվում է 1 աստիճան ցուրտ, ցերեկը 6 աստիճան տաքություն, Դաշիրում գիշերը 4 աստիճան ցուրտ, ցերեկը գտիտվի մինչև 8 աստիճան տաքություն։ Շիրակի մարզում սպասվում է առանձտեղումների եղանակ, հատկապես լեռնային հատվածներում գտիտվի քամուշ գնացում մինչև 20 մետր վարկյան արագությամբ։ Գյումրիում գիշերը սպասվում է 8 աստիճան ցուրտ, ցերեկը 2 աստիճան տաքություն, իսկ Աշոտքում գիշերը սպասվում է 5 աստիճան ցուրտ, ցերեկը 0-ին մոտ։
Mai dacă acum mai sunt spasme pe poha ca n-am pamatut sunt te humner, ce spas vom camin că linii are mețean, mincef hing meter varchean, o ti haraberea ca în hona vuțiun de țere, că hi sunt tocose, metalor ta inci în șume, veți ar iotena sunt hing milimeter sunt dichisiun. O ti germașceană și încă vitum, e că intră un ghișer, spasme zero în mod țere, că spasme mincef tas nerc cu asticen tacuțiun, ava un ghișer mec țere, că tas asticen tacuțiun. O te ești abanere tere, că astumen ne vor. Peter Varic sanit că s-a spasme tacotin noralic, ai pe vor sanit că s-a iercus în cajamana ca hatfațum, o ti germașceană, kșarna kiba. Arsenal Ievs 2.4 աստիճանով եղանակի մասին այսօր այսքանը մնացեք առողջ ես խոսում եմ եւ լուսանկարում ես նկարում եմ եւ խոսում ես խոսում եմ եւ պատտում ես խոսում եմ եւ պատտում ես խոսում եմ եւ խոշորացնում Samsung Galaxy S4 Zoom Շնորհակալություն Գագիկին մեզ ուրախացնելու համար, քանի որ Անայի առանձնապես բան պեճի ուրախացնելու համար, ընդամենը եղանակը լավ լինի եւ վերջ, այո։ Լավ, անցնենք առաջ եւ խոսենք լուրեր աշխարից։ Լուրեր աշխարից, այո։ Ինչու են տղամարդկաց մեծամասնությունը ցավոք սրտի կանանցից ավելի քիչ ապրում։ Որովհետեւ կյանքներս 8-1 դավար մերժում ենք բրծենք դրանից։ Վարպետ լուսանկարիչն իր տղամարդու գործ ֆոտոշարքում առանձնացրել է պատկերավոր 20 պատճառ, որոնք ամեն օր վտանգի տակ են դնում տղամարդկանց կյանքը։ Մենք հիմա դիտում ենք մեր էկրաններին։ Ես ինչ վտանգավոր է ձեր կյանքը։ Մենք գիտենք, դուք իմ ասեք։ Աննկարագրելի նայ, տես ինչ վտանգներ եք ենթադրում։ Տես, այո։ Վտանգավոր մասնագիտությունները միշտ եղել են տղամարդկանց նախընտրած մասնագիտություն։ Տես ինչ, ինձ թվում է սա արդեն ոչ թե հատուկ վտանգներն են, այ ուղղակի ուղեղի աշխատանք Սերգեյ ջան։ Բաներ կան, որ պիտի ֆայմեք, բաներ կան, որ պիտի հասկանաք։ Հա, էլի։ Կայծակ կա, կարկուտ կա, կրակ կա, ջուր կա։ Ինչպես կարելի է։ Սվար կա չէր։ Այո, ես էլ էսպես, ահա, տես։ Այ քեզ վտանգավոր կյանք։ Ռուստացվից։ Դե ճիշտ է, ճիշտ ասած մի քիչ ասենք հելքի պակասել է, էլի ասենք։ Կարելի է աստիճան դնել նոր բարձանալ չի։ Մի մեջ երկաթ բռնես եւ գնաս կայծակի ժամանակ բաց տարածություն։ Խնդրեմ։ Ահա թե ինչպեսին է։ Դե մենք չենք կարող թույլ տալ, որ որպեսզի այդ գործողությունները դուք կատարեք, ելի կանայք, ամեն մենք չենք կարող հետաքրքիր փաստեր տղամարդկանց մասին չտեղեկացնել։ Տեղեկացրու խնդրեմ։ Ուսումնասիրությունները փաստում են, որ տղամարդկանց 42%-ը սկսում են ավելի քիչ սիրել իրենց կանանց, եթե վերջիններս ավելորդ կիլոգրամներ են հավաքում։ Հա, բայց իհարկե։ Ասենք ամուսնանում ես գեղեցիկ բարակ աղջիկի մի քանի տարի ասում դառնում ես քան նորմալ, հա? Նայած ասք նայած դավանանք։ Դե հա, իսկ կանայք չեն սիրում տղամարդկանց, նույնպես երբ որ ասենք տղամարդիկ մնում եք այսօր հենց ու մեն չաղանալ։ Դե տղամարդկանց 76%-ը խոստովանում է, որ կանայք ավելի հեշտ են հաղթահարում ցավի զգացողությունը, ընդունելով, որ այդ դիտանկյունից ուժեղ սեռի ներկայացուցիչներն ավելի շատ կանայք են, քան տղամարդիկ։ Դե իհարկե մենք ուժեղ ենք, դրա համար էլ ավելի երկար ենք ապրում, քան դուք։ Այո, եւ ընդհանրապես գինը մի քիչ ավելի դիմացկուն է, այսպես ասած, ամենի հանդեպ, որովհետեւ ավելի էմոցիոնալ է, որովհետեւ ավելի շատ ռիսկավոր է, ասում թույլսեր։ Ինչ լավ է, որ ընդունեցիր։ Ողջ կյանքի ընթացքում տղամարդը ապրում է միջինը 8.5 մետր մորուկ։ Դա էս տղամարդն է, տղամարդ։ Այո, չի վերաբերվում նա ծոքի չէ ապրում։ Ամենից քիչ բանել կա, ախր կինը պետք է ուժեղ լինի, որովհետև այս սերունդը տարի բար, անգամ բնության մեջ կան տեսակներ, որ հետո, ասենք, բեղմնավորվելուց հետո այդ տղամարդուն ուտում են, որովհետև պետք է։ Դու նորից վերցրեցիր մի թեմա եւ շարունակեցիր։ Ես արդեն անցել եմ մորուկին, որ դուք մեծ ժամեր 3250 ժամ ծախսում եք ուշադրության արժանի։ Իսկ էլի հետաքրքիր փաստ են։ Միջին հաշվով յուրաքանչյուր մարդ կյանքի ընթացքում համբուրվում է 20160 րոպե, իսկ դա հավասար է 14 օրվան։ Ես կարծում եմ դու ախր է։ Լավ, 5 տղամարդու 2-ն ամուսնանում է իր առաջին սիրո հետ։ Իսկ դու։ Ես արդեն չեմ հիշում, քանի անգամ ամուսնացի անցանք առաջ։ Ամենաբարձրահասակ մարդիկ ապրում են Հոլանդիայում, ամենացածրահասակները Ճապոնիայում, դա արդեն։ Կան վարկածներ, որ հիպոթեզ կա, միա շատ խելոք, որ Հոլանդիայում տղամարդիկ ավելի բոյով են, որովհետև ձգտում են արևին, այնտեղ արև քիչ կա, դրա համար այնտեղ։ Իսկ դու կարող ես հանգիստ տեղափոխվել Անգլիա, Սերգեյ ջան, որովհետև այնտեղ ավելի շատ են թեյ խմում, քան որևէ այլ երկրում։ Այո, ես հաճույքով գաբրեի Անգլիայում եւ թեյ խմեի եւ այդքան չէի խոսավել թեյ խմելու համար։ Աշխարհում մոտ 365 միլիոն մարդ համակարգիչ ունի։ Վա, բայց ես ասում եմ, ես 165
milioni mici am mătăm ait puțiu aite. Mi hoțnele iesem pe ierge. Amenul așcarum tânzean tonenșum mod în milion mart. Esor bine mi-a înspus tu mai ani tânzean orne e fahajicov neșumenk. Mermez, varpeti, zrunde. Martcans, mergem asnițiune, vați sunt tare, care îi scorți nume, hamain zgați hoțuneri. Care nici urban de vor corți nume, mermerac hamain zgați hoțuneri, ci bă, dramă, dramă. Dramă, sin, hajor, da, sin. Mickey Mouse, sin, stertor Walt Disney, vahe numer, mcneriți, isc electracan lamp, stertor Thomas Edison, vahe numer, mtuțuneri. De aici, pe mine, incit menc vahe numer, dragem, pai care lui Micioță, stertorne. Aia. Եթե շներից ենք վախենում, ասում են շուն պահեք, որ վախը անցնի։ Անցնենք այդ ներին։ Անցնենք, լավ, անցնենք հաճախ։ ԱՄՆ-ի նախագահ Բարակ Օբաման վերջերս նշել է, որ 50 տարին բոլորելուց հետո սկսել է զգալ ծերության նշանները։ Դե դա պարզ է, 50-ից հետո հաղվարձակվեց երկնի մարդիկ էլ։ 52-ամյա նախագահը նշել է, որ առաջվապես ակտիվ չի կարողանում սպորտով զբաղվել, քանի որ վախենում է կոտրել փխրուն դարձած ոսկրերը։ Եթե 50-ից հետո դες փխրուն դարձ է։ Շատ փխրուն։ Այդ ճիշտ է, շատ բարակա դրա համար։ Աշխարհի առաջին տիկին տիտղոսին կրկին արժանացել է Էլեոնորա Ռուզվելտը։ Այս հարցում նանցկացվում է 1982-ից յուրաքանչյուր 5 տարին մեկ։ ԱՄՆ-ի 32-րդ նախագահի կինը զբաղվել է քաղաքականությամբ իր ողջ կյանքի ընթացքում, մասնակցել է ֆեմինիստական շարժմանը եւ ստեղծել է Freedom House իրավապաշտպանական կազմակերպությունը։ Այո։ Ոչինչ չունես ասելու։ Բայց արդեն ոչինչ ունեմ ասելու։ ԱՄՆ-ի ղեկավարը զբաղվում է քաղաքականությամբ եւ կինին է, դա մի քիչ բարդ բան է ինձ համար։ ԱՄՆ-ի ղեկավարների լավագույն կանանց ցուցակում երկրորդ տեղը զբաղեցրել է ԱՄՆ-ի երկրորդ նախագահ Ջոն Ադամսի կինը, Աբիգեյլը, երրորդ տեղում Ժակլին Քենեդին է։ Հետարքիրը մեր մոտով է ամենատենց հետարքիրը լավ։ Դե գիտես ինչ, այդ մասին գովազդից հետո կարող ենք խոսել։ Լավ, Հրամուշ Հակոբյանը, ես գիտեմ։ Այ գովազդ Նորից բարի առավոտ, Սիրելի հեռուստատեսողներ, շարունակենք մեր հետաքրքիր։ Շարունակենք, ես առաջարկում եմ նաև թարմացնել ձեր թեյը կամ սուրճը, եթե չեք թարմացնում մինչև հիմա։ Մեծ Բրիտանիայի թագուհի Էլիզաբեթ II-ն ու Քեմբրիջի դքսուհի Քեյթ Միդլթոնը Բուքինգհեմյան պալատում բարձրաշխարհիկ ընդունելություն են կազմակերպել, որին ներկային եղել կինոոլորտի հայտնի ներկայացուցիչներ։ Հյուրերի ցանկում միակ ոչ բրիտանացի հյուրը եղել է հոլիվուդյան դերասանուհի Ումա Թուրմանը։ Եվ սովորաբար հյուրերին թագուհին անձամբ է դիմավորում, սակայն այս անգամ նրան օգնել է հարսը, Քեյթ Միդլթոնը։ Օրինակ է ճանաչել հարսը։ Լսել են, որ Լարս ֆոն Տրիերը եկել լացը մեր վրա ֆիլմ Հայաստանում ցույց տվեցին։ Լավ է։ Իսկ բրիտանացի արքայազն Ուիլյամը միացել է որսագողերից փշերին պաշտպանելու արշավին եւ համաձայնել ոչնչացնել Բուքինհեմյան պալատում գտնվող փղոսկրից պատրաստված առարկաների հավաքածուն, սկսել այդպես կենթանիներ սիրել, որը բաղկացած է մոտ 1200 նմուշներից։ Երբեք չեմ սիրել այդ խրտվիլակները կամ այդ ոսկորներից պատրաստած շոբանը։ Հա, ես մի անգամ հիշում եմ, արդեն չեմ էլ հիշում, ինչ դպրոց էր մտա եւ ամբողջ դպրոցը առաջի հարկում խրտվիլակներ էին դրված, այսպես արջեր, այծեր եւ այլն։ Հարցեցի, ասեցի, ես մորգը ինչ, ասենք, այնտենց իմաստն ունեն, ասма, մենք ուզում ենք, որ մեր երեխաները բնությանը այսպես ավելի մոտ լինեն։ Իրական խոսեք։ Վերջին մի քանի տարիների ընթացքում Ուիլյամի հայրը, արքայազն Չարլզը, ազատվել է փղոսկրից պատրաստված բոլոր իրերից, եւ սա միայն գովելի փաստ է, որովհետեւ այնինչ ուղակի որպես զարդ պիտի օգտագործվի, բայց կենթանին չլինի, չեն ամաչում։ Բայց մի ասա, հլա մի ժանացան այ ջան, ոչինչ, փղի որսը վաղուց արդեն արգելվել է։ Ու կան մարդիկ, որ որսում են, բայց արդեն վաղուց էստեղ չեն ապրում։ Անցնենք առաջ։ Երաժիշտների շրջանում անցկացված հարցման արդյունքում Փոլ Մակ-Կարտնին ճանաչվել է աշխարհի լավագույն երգահանը։ Այդ բացառիկ մրցանակը Մակ-Կարտնին կհանձնվի փետրվարի 26-ին Լոնդոնում։ Շնորհավորենք Մակ-Կարտնին։ Շնորհավորենք։ Բիթլզով առաջ գնաց։ Հա, տեսնում ես, որ Բիթլզը ոչալ դեր ինչ պետք է անել, հա, ասենք արա։ Իսկ երգչուհի Ռիհանան կրկին փոխել է իր արտաքինը, նա սիրում է փորձարկումներ կատարել, մասնավորապես սանրվածքների հարցում, սա շատ կարևոր էր։ Օրեր առաջ 25-ամյա գեղեցկուհին, ով հանդես էր եկել ի պաշտպանություն ռուսական միասեռականների, ներկայացրել էր շիկահերի
կերպարով։ Ես կարծում եմ Ռիհանան ոչ միայն մազերն է այսպես ցույց դնում, այս ցույց տալի, Ռիհանը ինչ ունի միանգամից ցույց է տալի բոլոր իր կլիպ կլիպերը։ Ասեմ ավելին, եթե քեզ հետաքրքրի, նա հիմա Կլեոպատրայի կերպարանքով է։ Ավելի լավ է մենք նրանք Մելոդի Կայջին, մեր սովորական Սիրուն Սոնա Ռուբենյանին։ Այո, Սոնա Ռուբենյանը, այո, տեսնենք մեզ ինչի է պատրաստել։ Մելոդի Կայջն է մեր եթերում։ Բարի լույս երաժշտասեր հեռուստադիտողներ։ Այսօր կանրադառնանք ժամանակակից փոփ երաժշտությանը եւ դրա ամենավառունև սկանդալային դեմքերից մեկին՝ Ռիհանային։ Ծագումով Բարբադոսի Ռիհանան Diamonds երգը ձայնագրել է իր 7-րդ Unapologetic ալբոմի համար 2012 թվականին։ Երգի հեղինակներն են երգչուհի Սիա Ֆյորլերն ու Բենջամին Լևինը։ Երգի պրոդյուսերն է Stargate ընկերությունը։ Երկի պրեմիերան կայացել է 2012 թվականի սեպտեմբերի 26-ին Elvis Duran and the Morning Show հաղորդման ժամանակ։ Հոկտեմբերի 2-ին երգը ներկայացվեց ԱՄՆ-ի մի քանի հեռուստաալիքներով։ Երկն իրենից ներկայացումը դանդաղ տեմպով փոփ բալադ, էլեկտրոնային եւ սոուլ ոճի էլեմենտներով ողողված։ Սինգլը գրավել է ԱՄՆ-ի 8 չարտերի առաջին հորիզոնները, ինչպես նաեւ մի շարք եվրոպական երկրներ չարտեր։ Այն ներկայացվել է նաև Billboard Hot 100-ին, որտեղ Ռիհանան զբաղեցրեց 12-րդ տեղը եւ առաջ ընկնելով Madonna-ից մտավ չարտերի պատմության առաջին հնգյակի մեջ։ Diamond երգը դարձավ American Hot Dance Club Songs եւ Hot R&B Hip Hop Songs չարտերի առաջին հիթը։ Երգի տեսահոլովակը նկարահանել է Anthony Mandled-ը, ռեժիսոր, ում հետ Ռիհանան համագործակցում է։ Ռիհանան Diamond երգն առաջին անգամ ներկայացրել է Victoria's Secret Fashion Show-ին 2012 թվականի նոյեմբերի 7-ին։ Նույն ամսի 25-ին Ռիհանան Diamond երգով ներկայացել է բրիտանական X Factor Show-ի 9-րդ եթերաշրջանի ժամանակ։ Երգն ունի բազմաթիվ cover տարբերակներ, կատարել են rapper Kanye West-ը, Florida-ն եւ Tayo Cruz-ը։ Պայծառ փայլիր ինչպես Ադամանդ, գտիր լույսը հրաշալի ծովի մեջ։ Ես որոշել եմ երջանիկ լինել, դու եւ ես։ Ես եւ դու նման ենք Ադամանդների, երկնքում փայլող։ Դու ընկնող աստղես, որին ես հետևում եմ, երբ ինձ գրկում ես, ես կենթանանում եմ։ Դե ինչ, գտնենք մեզ շողացող աստղը երկնքում եւ վայելենք Ռիհանայի Ադամանդները, Diamonds։ Ռիհանայից էլ բրցանք սիրելիներս։ Ռիհանա, Ռիհանա։ Լավ։ Իսկ ես ուզում եմ հիշեցնել մեր հաղորդման հովանավորին, մեր հաղորդման հովանավորն է Իմա ընտանեկան բժշկական կենտրոնը։ Այստեղ դուք կարող եք ստանալ լիակատարախ դորոշում եւ տեղեկանալ ձեզ ուզող բոլոր առողջական խնդիրների մասին։ Կենտրոնում կատարվում է նաեւ կրծքագեղձի հետազոտություն առանց ճառագայթային ծանրաբեռնվածությամբ։ Իդեպ կենտրոնում մշտապես գործում են ակցիաներ։ Զանգահարեք, հետազոտվեք եւ բուժվեք հեռախոս 50 80 50, հասցեն Մաշտոցի 33 կոտորակ 1։ Կոտորակ 1։ Ներանք ասելով, չես հիշում։ Լավ։ Շաունակենք առողջության թեման, այո։ Այո, կան մի շարք վնասակար սովորություններ, որոնք հանգեցնում են տարբեր հիվանդությունների։ Դրանք են ծխելը, հաճախակի յուղոտ եւ տապակած ուտելիքներ օգտագործելը եւ սուրճի չարաշահումը։ Ինձ թվում է դրա մասին բոլորը գիտեն, բայց ավելի խորացված։ Տուժում են առաջին հերթին ատամները դրանից, Սերգեյ ջան։ Ոչ միայն ատամները, ամեն ինչ է տուժում, ամեն չափավոր գերեք, այ քեզ բան, ինչքան կարելի է նույն բանամասը։ Այ հենց դրա համար կան հատուկ մտերկներ, որոնց օգնությամբ կարելի է պաշտպանել ատամները, թվարկենք դրանք։ Խնձորը 1։ Խնձորը։ Այո։ Սկսենք ելակից։ Ելակը 2։ Առաջինը ելակներ, դեռ հնուց այդ հատապտուղը համարվել է ատամների տարբեր հիվանդություններից խուսափելու լավագույն միջոց։ Այդ պատճառով շատ երկրներում ելակն օգտագործվում է նաև դեղահաբերի բաղադրության մեջ։ Ես համաձայն չեմ, որովհետև ելակը նաև ռադիացիա է, այսպես ասած, ընկալում, կլանում, այո, եւ բավականին վտանգավոր մթերք է եւ երեխաների խորհուրդը չի տրվում։ Գիտեի դրա մասին։ Ասեմ, որ այո, իհարկե, կարևոր միջոցներից է նաև կաթնամթերք, ատամի էմալը առողջ պահելու համար ջուրը գիտնականին ապացուցում է։ Կատնամթերք էլ չի կարելի չարաշել, որովհետև ընդհանրապես 30-ից հետո կատ խմելը չի հրախոսում։ Դու քո հորդ չեք այ քեզ ման։ Դա միայն երեխաները պիտի խմեն կատ, գիտես դա մասը։ Դա ամենը քո կարծիքն է, ես այդպես չեմ կարծում։ Բժշկական կարծիք է։
բժշկական չէ, մալը առողջ պահպանելու համար պետք է, ջուրները պետք, որովհետև եթե ջրազրկվում է կարիեսից երկու անգամ, էլի ռիսկը կարիեսի առաջացման շատանում է, և տերևավոր բանջարեղեն է, Սերգեյ ջան, բանջարեղեն ուտելուց հետո ատամների վրա մնում են միկրոտարեր, որոնք պայքարում են էմալը քայքայող բակտերիաների դեմ, շատ կերեք բանջարեղեններ, իսկում է դու հենց բանջարեղեն ուտողես դրա համար է։ Դե դրանում էլ չի կարի ճարաշել, որևէ շատ խոտ ուտես, ապա դժվար կմարսես, այո մարդուս ստամոքսը կովի ստամոքս չի, կովը ընդհանրապես, ստամոքսը ունի մի քանի այսպես սենյակ, այո, նա 4 մասից է բաժանված, մարդու ստամոքսը ընդհանրապես մի սենյակ ունի, և մեծ քանակությամբ բանջարեղեն նա չի կարողանում մարսել։ Ինձ թվում է դու դպրոցում կենսաբանություն լավ ես անցնել, հատկապես 8-րդ դասից, երբ մարդ են կոչվում, բայց այսօր հաղորդումը քո մասին չէ, և նրա մասին չէ, որ դու գիտնական ես։ Այժմ առաջարկում ենք տեղափոխվել մեր բժշկական էջի տաղավար ծանոթանալու համար օրվա դեղատոմսին։ Okay. Բարի լույս, պարզվում է մեր երջանկության 9-10-րդը ուղիղ կախված է մեր առողջությունից։ Այնպես որ մենք այսօր կրկին Դելտա Կլինիկ բժշկական կենտրոնի բժիշկ մասնագետների հետ ևս մեկ դեղատոմս կառաջարկենք, որպեսզի լինենք առողջ։ Այսօր իմ զրուցակիցն է բժիշկ գինեկոլոգ Անի Մարկոսյանը։ Բարի լույս, բարի լույս։ Ինչպես ցույց են տալիս վիճակագրական տվյալները, երկրագնդի բնակչության 1/4-ը տարապում է սնկային հիվանդությամբ։ Որոնք են սնկային հիվանդության առաջացման պատճառները և ինչ է տեղի ունենում մեր օրգանիզմում։ Այո, ինչպես դուք նշեցիք, սնկային հիվանդություն ներկայումս շատ տարածված հիվանդություն է։ Ավելին ես նշեմ, որ մանկածնման տարիքում գտնվող կանանցից 4-ից 3-ը գոնե կյանքում 1 անգամ հիվանդացել է այդ հիվանդությամբ։ Բազմաթիվ են մարդու սնկային հիվանդությունները, ախտահարում են մազերը, եղունգները, մաշկը, սակայն կան նաև այնպիսինները, որոնք փոխանցվում են սեռական ճանապարհով։ Առավել տարածված է սնկային սեռական ճանապարհով առաջացնող սնկային հիվանդության դա կանդիդա ալբիկանս տեսակի պարունակող սունկն է։ Ինչպես կարող ենք հասկանալ, որ մեզ մոտ տվյալ սնկային հիվանդությունն է։ Ուրեմն սնկային հիվանդությունը, ինչպես եւ մնացած բոլոր սեռական հիվանդությունները, որևիցե յուրօրինակ նշաններ չունի, բոլոր դեպքերում արտահայտվում է արտաքին սեռական օրգանների բորբոքումով, քորով, մռմռոցով, դիսկոմֆորտի զգացողությունով, սեռական արտադրության ուժեղացմամբ։ Հիվանդները կարող են գանգատվել հաճախականությունից, ցավերից, հիմնականում բնորոշ է սուր փուլին, հետագայում երբ որ պրոցեսը դառնում է քրոնիկ, այս նշանները ավելաբար մարում են։ Ոստի ես խորհուրդ կեր ունեն այս նշանը պայման դիմել համապատասխան մասնագետի, անցնել գինեկոլոգի խորհրդատվություն և ստանալ պիսի հետագա խոսափենք։ Ինչն է պատճառ դառնում, որ մեզ առաջանում է։ Նախ նշեմ, որ ախտածին միկրոորգանիզմ է, այսինքն այս օրգանիզմը ապրելով մեր մաշկի և լորձաթաղանթների վրա կարող է ունենալ և չառաջացնել ներից ելնելով կարող կարևոր է հակաբեղնավորիչներն մեծ քանակությամբ հակաբեղնավորիչների երկարատև ընդունումը գլյուկոկորտիկոիդ պատճառները կարող են եթե մեզ հիվանդությունը ինչ է խորուրդ չեմ տաս սիրելի կանայք նշանից որևից մեկ պայման դիմեք համապատասխանի որպեսզի ստանաք ճիշտ և գրավիչ բուժում։ Շնորհակալ եմ զրուցակիցներ Դելտա Կլինիկ բժշկական կենտրոնի բժիշկ գինեկոլոգ Անի Մարկոսյանը։ Մենք կխոսենք ոչ ավանդական բժշկության միջոցով ինչպես կարող ենք բուժել սնկային հիվանդությունները։ Նշեց մեր գործընկեր Իրինա Մկրտչյանը, Սերգեյ ջան, քիչ անց մենք կդիտենք արդեն ոչ ավանդական։ Ուզում էի մեկնաբանել, բայց առայիտ ասես ավելի լավ ասեն գովազդին։ Ավելի լավ է գովազդի ընթացքում մեկնաբանիր։ Նորից բարի առավոտ, քանի որ այսօր տոն է և գիրք նվիրելու օրն է, անդրադառնանք մի քանի փաստերի մասին, հենց մենակերի հետ կապ։ Մենակ չասես, որ գրքի գողը գողջի, որև գողա։ Լավ, աշխարհում շախմատի մասին ավելի քան 20,000 գիրք կա գրված, գիտեիր։
Ce gîtei bătărtac? Victor Hugo-i tășvarnere ստեղծագործության մեջ 823 բառից բաղկացած նախադասությունը. Ոյ, քե։ Ամենաերկար նախադասությունը։ Ամենաերկար նախադասությունը։ Եթե հայերեն թարգմանի, սպասում ենք քո նախադասությունը։ 600 բառ կլինի հաստատ։ Սպասում ենք քո նախադասությունը։ Լև Տոլստոյի կինը ստիպված է եղել 7 անգամ արտագրել ամուսնու գրած Պատերազմ եւ խաղաղություն գիրքը, քանի որ դե նախկինում բնականաբար չկար համակարգիչ, քսերոք, չգիտեմ ինչ։ Այո, խիղճ։ Դե շատ դժվար է Լև Տոլստոյի կինը լինել, այո, նա ուներ բազմաթիվ սիրուհիներ եւ կնոջ։ Ամեն ինչ է, որ կարող է Տոլստոյի կինը լինել։ Ամեն ինչ Տոլստոյի կինը կարող է, այո։ Գրամեքենայով տպված առաջին գիրքը դարձել է 1875 թվականին լույս տեսած Մարկ Տվենի Թոմ Սոյերի արկածների գիրքը։ Բայց գրամեքենայի ձայնը հեշտ լսել ես, չխ չխ չխ։ Այո, հաճելի է, հաճելի է։ Հայտնի Կազանովան իր կյանքի վերջին 12 տարիների ընթացքում գրադարանավար է եղել։ Գիտես, այդքան անանց հետո։ Էլի գրադարանում էլ է զբաղվել այդ գործով, հոտես չի, հա։ Գրադարանի աղջիկը չես կարդացել։ Աշխարի ամենամեծ գրադարանը ԱՄՆ-ի կոնգրեսի շենքում է, Սերգեյ ջան։ Այո, այո։ Այնտեղ կա 72 միլիոն 467 հազար գիրք։ Կարդացել ես այդ ծաղիկները։ Ես չի։ Հա, մարդ ես հարցեցի ուղղակի։ Իմ մասնագիտական։ Յուրաքանչյուր վայրկյանում ԱՄՆ-ում 57 գիրք է վաճառվում։ Տեսնում ես, այնտեղ գոնե վաճառվում։ Դե գիտես ինչ, 200 միլիոնանոց երկրի համար այնքան է մեծ տվյալ, չի էլ։ Բայց ինձ հետաքրքիր է, թե մեզ մոտ ինչ մասսայականություն են վայելում գիրքերը։ Դե մեզ մոտ առաջ ավելի շատ գրախանութներ կա, հիմա եթե չեմ սխալվում, երկու գրախանութ ամնաս են հարաբես։ Մենք հենց գրքի տոնի հետ կապված ունենք տեսանյութ, դիտեք այն։ Ես գիտեի, ես գիտեի, որ դու գիտեիր, որ ես գիտեի, այո։ Գնացինք։ Ասում են խելացի դառնալու համար 10 գիրք պետք է կարդալ, բայց այդ 10 գիրքը գտնելու համար հազարավորները պետք է կարդալ։ Եթե ոչ մնացած օրերին, ապա այսօր գիրք նվիրելու օրն արժե դրանց թիվն առնվազն մեկով էլ ավելացնել։ Արդեն 6 տարի է, ինչ փետրվարի 19-ը ի պատիվ Հովհաննես Թումանյանի ծննդյան օրվան նշվում է որպես գիրք նվիրելու օր։ Ինչու Հովհաննես Թումանյանի ծննդյան օրը։ Իհարկե, յուրաքանչյուր մեծ գրողի ծննդյան օր կարող է լինել գիրք նվիրելու օր, եւ այդպես էլ ես ընդունում եմ։ Սակայն Հովհաննես Թումանյանի ծննդյան օրն է ընդունվել, որովհետեւ Հովհաննես Թումանյանը ինքը մեծ ընթերցող է եղել գրքի մեծ նվիրատու։ Գիրքը ուրիշին մի տուր կարգախոսով երևի թե շատերն են առաջնորդվում, հաշվի առնելով այն հանգամանքը, որ երբեմն քեզանից գիրք են վերցնում կարդալու ու այլևս չեն վերադարձնում, բայց գիրք նվիրելու օրը կարելի է խախտել այդ սկզբունքն ու մտերիմներին անվերադարձ քեր նվիրել։ Ուզում եք խորամտի 19-ին պետք է նվիրել, ուրեմն կնվիրեմ։ Շուտացել վաղուց եւ վաղուց էլ չեմ նվիրել։ Պապիկս է շատ սիրում գրքեր, իրան կնվիրեմ այս տարի։ Չեմ ստացել, բայց այս տարի որոշել եմ նվիրեմ։ Ստանալը չգիտեմ ինձ կնվիրեմ թե չէ։ Կնվիրեմ։ Սևակի գիրք եմ ստացել նվեր։ Չէ, չգիտեմ, այդ օրվա մասին։ Տատիկիս եմ նվիրելու։ Չնայած այն կարծիքին, որ քչերն են կարդում, այնուամենայնիվ գրախանութներում վաճառված գրքերի քանակն այլ բան է ասում։ Մասնավորապես գիրք նվիրելու օրը գրախանութները հաճախորդների պակաս չեն զգում, նույնիսկ հետաքրքիր ակցիաներ են կազմակերպում այդ օրը գրքի հանդեպ հետաքրքրությունը մի փոքր ավելացնելու համար։ Նվեր գրքեր կստանան թե մեր բոլոր գնորդները, թե նրանք, ովքեր գիրք չեն գնի, բայց կցանկանան ձեռք բերել։ Եվ ի վերջո, գիրքն այն նվերն է, որ անկախ նրանից պահարանի տանկյունից ես հանել, թե նոր ես գնել, միևնույն է, սպասված ու արժեքավոր նվեր է։ Էլեն Մուրադյան, Սեյրան Արզոյան, Առավոտը Շանթում։ Շատ շնորհակալ եմ։ Դե ինչպես սկզբում նշեցինք, փետրվարի 19-ը Հայաստանում բացի նրանից, որ գիրք նվիրելու օրն է, նաև ամենայն հայոց բանաստեղ Հովհաննես Թումանյանի ծննդյան օրն է։ Ինչ կհիշես մի տող ասա Թումանյանից։ Նշանեցին Մարոին, դվին Չոբան Կարոին։ Հեյ, պարոններ, ականջ արեք թափառական աշուղին, սիրուն տիկնեք, ջահել տղեք, մի լավ ուժ դրեք մեր ականջին։ Ո՞վ ես, ի՞նչ ես անում, ի՞նչ ես նրան ձեն չես անում։ Աստված իմ գործն է անմահ լավ, իմացեք, որ խոսում է դարետար, երնեք նրան ով իր գործով կապրի անվերջ անդադար։ Ոչ, ոչ, անուշ, ոչ, ոչ, քուրի։ Ոչ քո սերին քույրին, ոչ, ոչ, սարո, ոչ, ոչ, իգիտ, ոչ քո սիրած սարերին, դիտենք ավելի լավ։ Հենց նոր հանդիպակաց սերը ջերերը խորում, օթերեք։ Մենք կարող ենք այսպես անվերջ շարունակել։ Կարծում եմ չկա մի հայ, որ չի գիտի Թումանյանից որևից հետո, բայց մենք պատրաստել ենք տեսանյութ դրա համար, տեսնենք արդյոք կհիշեն թե ոչ։ Թումանյանի ստեղծագործություններից։ Տես անգրագետ սերունդա մեծանում, ոչ մեկ չգիտի։ Անուշը չի։
Էվելիքը հեքիաթ ներկարամիշեմ։ Սարոն, Անուշը, շատ կան հեքիաթները ամեն օր ենք կարդում։ Գիքորը, պատմված հեքիաթները բոլոր, Շունն ու կատուն, Անուշ պոեմը, Թմբկաբերդի առումը։ Անուշը, էլ Թմբկաբերդի առումը, Անուշը, եթե բայց նոր պիտի ընթերցենք։ Կացին աղբեր, Կռնատ աղջիկ։ Դեն Անուշը, Թմբկաբերդի առումը հառաչանքը, դեպի անհունը Մարոն։ Անուշը, քառյակները։ Անհնարին է, որ հիշեմ Թումանյանի ստեղծագործություններից ինչ-որ մի երկու տող։ Հեյ անգող մարդ, հեյ ագահ մարդ, կյանքդ երկար, միտքդ կարճ, քանիսն անցան քեզպես, քեզնից առաջ, քո առաջ։ Հեյ պարոններ, ականջ արեք թափառական աշուղին։ Հեյ պարոններ, ականջ արեք թափառական աշուղին, ջահել տիկնայք, լավ չեմ կարող էլ հիշել։ Սիրուն տիկնայք, ջահել տղերք, լավուշք դրեք իմ խաղի։ Գործն է անմահրավ, իմացեք, որ որ ապրում է տարետար, ելնենք նրան, որ իր գործով կապվի անվերջան դադար։ Նշանեցին Մարոյին, թե ինչ բան կարող ենք։ Մենք ամենքս սյուր ենք կյանքում մեր ծննդյան փուչորից, հերթով գալիս անց ենք կենում այս անձավոր աշխարհից։ Հին աշխարհ ամեն օր, 1000 մարդ է մտնում նոր, 1000 տարվա փորձ ու գործ սկսվում է ամեն օր։ Երազումս մի մաքի մոտս եկավ հարսմունքի, Աստված բահի քո ձագին, ոնց էր համա իմ ձագին։ Լիներ հեռու միանկյուն, լիներ ազմատ լուսնի նուրբ շովերին, հովիթևին թրջելով, փերիները սարի գլխին հավաքվեցին գիշերով, եկեք քույրեր, սեքս սարերի չքնաղագեղ բուքիներ, եկեք ջահել սիրահարի սերը ողբանք պաղամեր։ Դե ինչ ուրախալի փաստ է, որ մարդիկ գիտեն եւ ճանաչում են Թումանյանին եւ անգամ հիշում են տողեր, բայց թե կան դասեր, կա նաեւ սեր, անդրադառնանք արդեն մեր այլ ուսումնասիրություններին։ Ուսումնասիրությունները փաստում են, որ 3-ից 4 տարեկան երեխաները մեկ օրվա ընթացքում արտասանում են 12,000 բառ, որոնք որպես կանոն վերածվում են անվերջ հարցադրումների։ Ինչ ուիկների, չէ՞։ Ինչ ուիկների, ինչու։ Դա այն տարիքն է, երբ ծնողներն աշխատում են անընդհատ լինել փոքրիկի կողքին եւ կանխել բոլոր վտանգները։ Մեծամասամբ դա տեղի է ունենում չիկայլների միջոցով։ Նրանք ասում են, ինչու՞ մենք էլ չի կարելի։ Ոմանք այն կարծիքին են, որ երեխային հարկավոր է դասի առաքել առանց արգելքների, քանի որ մանկությունը մեկն է եւ չի կարելի այն լցնել անվերջ չիկայլներով։ Այդպիսի կարծիքին են ճապոնացիները, իրենք մինչեւ 3 թե 4 տարեկան երեխան ընդհանրապես ոչ մի բան։ Ինչ ուզում է թողանի, չէ՞, մինչեւ 5 տարեկան, դրանից հետո մի անգամից հոփ երեխային այդպես կոխում են մի կոշիկի մեջ եւ նրանք դառնում են ճապոնացի։ Տեսնենք, թե ինչ են ասում այս թեմայով մասնակիցները։ Անյա, ոնյա, ոնյա։ Ոնյա, հաճո մենյա։ Սովորաբար մենք դեռ մանկուց վտանգի մասին սովորում ենք արգելող բառերի միջոցով։ Մի արա, ձեռք չտաս, չի կարելի։ Այսպես մեծանում ենք ամենատարբեր չի կարելիների եւ դրանցից սնվող բարդությունների հսկայական բեռը շալակած։ Իհարկե հաճախ ենք ասում չի կարելի։ Չի կարելի, իհարկե չի կարելի։ Գերակշռող մասը երևի մի արա չի կարելին, հա։ Առանց չի ասելով հնարավոր չէ։ Չի կարելին ըստ էության երեխային կարող է բերել 3 տարբեր վիճակների։ Երեխան կարող է դառնալ ծուլ, կարող է դառնալ շատ կամակոր, իսկ որ դեպքերում շատ երկչոտ, որտեղ պարզապես ասել չի կարելի եւ չբացատրել ինչու, դա իհարկե վատ հետևանքներ ունի։ Իրականում փոքրիկի գիտակցությունը չի ընկալում չէ մասնիկը, այն կորչում է անգիտակցականում եւ գիտակցության մեջ մնում է բառն առանց չէ մասնիկի։ Դա է պատճառը, որ հաճախ մեր չի կարելիներին ի պատասխան երեխաներն ավելի հետևողական են շարունակում իրեն չարաճճիությունները։ Եթե ուզում ես երեխան իմանա ճիշտ նսխալը, դու երեխայի պետք է զրուցես, դու երեխային պետք է բացատրես զբոսանքի գնալուց, տրանսպորտում, մանկապարտեզի ճանապարհին։ Արգելքներ եւ չի կարելիներ ասելուց առաջ կամ փոխարեն երեխաներին շատ փոքր տարիքից պարզապես կարելի է սովորեցնել քաղաքավարության ոսկե կանոնին։ Այն է հարցնել, արդյոք այս բանը կարելի է, թե ոչ։ Իսկ եթե արդեն ուշացել եք սովորեցնելուց, ապա
այն ինչ որ մենք մեծերս կարծում ենք, չի կարելի։ Իհարկե 1 րոպեվա, 1 երեկոյի ընթացքում, 1 օրվա ընթացքում մենք չենք կարողանա նրան շեղենք։ Արդեն ձեռք բերված մի սովորությունը, որը որ ըստ էության նաև հաճելի է նրան, փոխել 1 այլ սովորության, որը նույնպես նրան հաճելի կլինի, բայց կլինի կարելի։ Այնուամենայնիվ ծնողները, հատկապես հայ, հակված են երեխային դասյարակել չպատճառաբանված չերով։ Չի կարելի կրակի հետ խաղալ, չի կարելի խաղալիքները թաբել չհավաքել, չի կարելի գիրտը պատրել և ճղել, չի կարելի թղթերը պատրել և գցել գետին չհավաքել, չի կարելի հոսանքի վրա քայլել, չի կարելի աղմուկել, չի կարելի ուտելիքը կծել ու կծել գետի, կղտո ձեռներով աչ ուտել, չի կարելի բաժակնել կոտրել, չի կարելի աթոր կոտրել, կղտո չի կարելի ձեռքերով կծել պատին, առանց հարցնելու գնան դուրս։ Օրինակ մայրիկիս կամ հայրիկիս բաներին դարակները չեն թողնում մտնեն, շատ հայրիկին եմ սիրում մտնել, դենց չեն թողնում մտնել։ Մենք հայերս ավելի հաճախ ենք ասում չի կարելի, և դրա հիմնական պատճառն է նա, որ մեզ էլ մանկության տարիներին նույնպես ասելին չի կարելի, և մենք ունենք այսպես ասած քարացած օրենք, որը մեր կարծիքով հաղթել երբեք չի կարելի։ Միջդեռ չպետք է մոռանալ այդ բարերի այլ ընտրանքների մասին։ Մենք ասում ենք մի արա, երբ որ վտանգ է սպառնում ինչ որ մի անմտածված քայլի պատճառով։ Շատ ասիրում շախմատ խաղալ, ես իրար շեղում եմ ու բերում է, սկսում ենք շախմատ խաղալ։ Ասում չի կարելի, չի կարելի, սո։ Չէ, մենք չենք ասում։ Ավելի ճիշտը բացատրելն է։ Օրինակ, չի կարելի դանակով խաղալ, կարելի է խաղալ գթալով, չի կարելի բաժակը վայր գցել, սակայն կարելի է գցել գնդակը, չի կարելի բացել սառնարանի դուռը, սակայն կարելի է բացել խաղալիքների պահարանի դուռը։ Երեխային լավ դաստիարակելու համար ընդհանուր առմամբ պետք է ծախսել ավելի քիչ փող և ավելի շատ ժամանակ։ Վատ երեխա չկա, վատ դաստիարակություն կա։ Չի կարելի ասող մարդը անպայման պետք է հիմնավորի, ինչու չի կարելի։ Նայենք աշխարհին երեխայի աչքերով, ամեն ինչ անհայտ է, անհասկանալի ու հետաքրքիր, իսկ բացահայտելու լավագույն միջոցը շոշափելը, հոտ քաշելն ու համտեսելն է, եթե անգամ խոսքը հատակը շոշափելու կամ կոշիկը համտեսելու մասին է։ Չմոռանանք, որ ի վերջո մեծերիս դեպքում էլ արգելված պտուղը ավելի քաղցր է թվում։ Իննամ Կրճյան, Արտակ Մարտիրոսյան, Առավոտը Շանթում։ Դե ինձ Սերգե, ինձ մի անգամից հետաքրքրեց, թե քո մանկության արգելված պտուղը որն է եղել, ամենակարևորը։ Դե ինձ ասում են, չի կարելի պատշգամբի չշիկանել հլվածքի վրա հարևանի։ Սերգեյ Դանելյան, ինչպես միշտ յուրատեսակ, Սերգեյ ջան, ես քեզ ասեմ, չի կարելի եթերով նման բաներ ասել, գովաստ մերի։ Ոչ փոքր մաղթեի թող, ոչ հիմա քեզ բան եղի։ Երբ ձեր տանը տոն է, պետք է գեղեցիկ և ուրախ լինեք, պետք է հետևեք, որ ամեն ինչ ընթերի լինի։ Դիմավորեք հյուրերին և վայելեք երեկոն, դուք պետք է հանգստանաք, իսկ մենք կպատրաստենք ձեր փոխարեն։ Պատվիրեք համեղ ուտեսներ Grill Express-ից, Grill Express, հյուրերը գոհ են, դուք երջանիկ։ Դե ինչ, նորից բարի առավոտ, ես արդեն ուզում եմ ներկայացնել մեր հյուրին, որը ուզում է տաղավարում։ Մեր զրուցակիցն է գրող, բանաստեղծ, Գրանիշ գրականակումբի հիմնադիր Կարեն Անտաշյանը։ Բարև ձեզ, Կարեն, որպես գրող և բանաստեղծ շնորհավորում ենք ձեզ գիրք նվիրելու օրվա կապակցությամբ, քանի որ սա տոն է հատկապես նրանց համար, ովքեր և կարդում են, և գրում են, և մի բան էլ նվիրում են։ Այո, ես նույնպես նախ շատ ուրախ եմ այս առավոտը սկսել ձեզ հետ, մեր ընտանիքի առավոտները հիմնականում հենց ձեր դուետի հետ են սկսվում, մենք ձեր երկրպագուն ենք։ Շնորհակալ ենք։ Եվ այո, ես նույնպես շնորհավորում եմ մեզ բոլորիս գիրք նվիրելու օրվա արդիվ, և ուզում եմ ձեզ մեկական գիրք նվիրել, իմ նոր լույս տեսած գիրքը։ Նախորդ գիրքը, որ կոչվում է Անտարած, հուսով եմ ժամանակ կգտնեք կարդալը։ Շատ շնորհակալություն։ Պատկերներով
դեսեն երեխեքի նման միանգամից նկարներ կա, թե չէ, ժառապատկերներ կա, շատ լավ գիտի անպայման։ Դե միանգամից խոսենք նրանից, որ երբ մեզ մոտ արդեն տարեց, հա, գրող կամ բանաստեղծեր ունենում, ասում ենք արդյոք հիմա ժամանակակից գրականություն կա, ժամանակակից գրողներ կան, ուր են նրանք, չեն երևում։ Միանգամից գախնի Paul Antajanela Loreci. Ela Loreci, ela Loreci, ai sens chat. Բայց մենք քտրականություն ենք, Loreci-ն այսօր ստուդիայում ինչ որ մեծ ամասնություն են սկսել դառնա։ Այո, այո։ Բայց ամեն դեպքում կա ժամանակակից գրականություն, թե փորձում ենք, բայց Այո, պետք է ասեմ նախ, որ այդ հարցը արդեն ժամանակավրեպ է, որտեվ մենք ունենք իրոք հրաշալի ժամանակակից գրականություն, այլ հարցը, որ մեծ մասը մեր ժողովրդի այդքան էլ տեղյակ չէ, թե ով կա, ինչ են գրում։ Որ ասեմ, մեմ շա էլի հոզորով շա։ Սերգեյ, չէ։ Իսկապես այն որ դա կա լավ է, բայց այն որ դրա մասին չգիտեն շատ-շատ է։ Այո, որտեվ շատ դժվար խնդիր է իրականում գրականության հանրայնացումը, գրականությունը ընդհանրապես որպես ժամանց, չէ՞, գեղարվեստական գրականությունը շատ ավելի պակաս նախընտրելի է դարձել, քան ժամանցի մնացած տարբերակները, որ հասան իր հեռուստատեսությունը, ինտերնետը։ Ինչո՞ւ է ժամանց չի եղել։ Ես ասենք միշտ հանգստացել եմ, որ ուզեցել եմ այսպես տանը նստեմ, հանգստանամ, տխրեմ կամ էլ ո՞նա, այդպես գիրքը ձերքից Քնում զարդում, երերելի ես կարդում։ Դե դա նույնպես ժամանցի ձև է, այսինքն ժամանցը պարտադիր չի, հա։ Զվար, ժամանցը մի քիչ զվարճանքի հետ է կապված ինձ համար։ Գիրքը նույնպես կարող է զվարճալի լինել, պարտադիր չի, որ անպայման տխրություն, թախից կամ ինչ-որ ինտելեկտուալ ծանր աշխատանք կապված լինի գրքի հետ։ Այո, հենց դա է խնդիրը, որովհետև շատ հեշտ է ժամանակակից մարդուն ձանձրացնելը։ Դրա համար ժամանակակից գրականությունը պիտի ավելի շատ ելնի իր հետ այստեղ եւ հիմա ապրող մարդուց։ Դինամիկ լինի։ Այո, ավելի արագ համառոտ, ավելի կպցնող այդ բառը չեմ օգտագործենք, այսինքն որ ավելի գայթակղիչ լինի եւ քանի որ հիմա այնպիսի տեմպի մեջ է, չէ, ամեն ինչ գնում, կա համակարգի։ Միջին տարիքի ժամանակակից մարդու, ասենք, օրը արդեն իսկ գերհագեցած է, չգիտեմ, անոնք եթե ընտանիք, երեխաներ, հոգս, աշխատանք եւ այլն, եւ զուտ ժամանցի համար եւ նաեւ մասնագիտական կայացման վերապատրաստության համար շատ քիչ ժամանակ է մնում, բայց ասեմ, որ բացի ժամանցը ընթերցում են նաեւ զուտ կրթական եւ ինքնակրթական, ասենք, մոտիվացիայով մարդիկ, այդ առումով շատ կարևոր գոնե մեր երեխաները, ասենք, ճիշտ կազմակերպի նրանց այդ սիրո դաստիարակություն, այսպես ասած, գրքի եւ գրականության հանդեպ, եւ դա պարտադիր չէ, որ լինի հենց գեղար վեստական գրականություն։ Շատ ավելի կարևոր է, որ մեր ուսանողները օրինակ մասնագիտական գրականություն շատ կարդան։ Իհարկե, յուրաքանչյուրը իր մասնագիտությունը։ Մասնագիտական գրականություն թարգմանվում է հայերեն։ Շատ լուրջ խնդիր է այսօր թարգմանությունը, եթե գեղարվեստական գրականության մեջ մենք իրոք ունենք հրաշալի քայլ առաջ, վերջին 4-5 տարիներում այնպիսի մեծ գոթող, ասենք, համաշխարհային են թարգմանվել, ինչպես, ասենք, Ջոյսի Ուլիսը, շատ ազգերն մեծ, ասենք, ժողովուրդներ չունեն թարգմանած հայերեն, իսկ մենք ունենք հրաշալի թարգմանություն, հրաշալի համաշխարհային գրականության թարգմանություն ունենք, ապա մասնագիտական գրականությունը, հատկապես որ տերմինները շատ արագ են փոփոխվում, շատ արագ են գիտությունները նորացվում, մեր թարգմանիչները չեն հասցնում տեղայնացնել այդ լեզուն հայերենի վրա, եւ հակառակը, շատ վատ տեղայնացումներ մենք ունենք, որ ասենք նույն տնտեսագիտության, ասենք, գիրքը կարող եք մեկ էջ կարդալ հայերեն եւ հոգնել, փոխարենը ռուսերենով կարող եք 10 րոպեում ամբողջ գիրքը թերթել եւ հասկանալ, որ ռուսները, օրինակ, միանգամից տրանսլիտ են անում, այսինքն տարադարձում են ուղղակի իրենց լեզու եւ իմաստային թարգմանությունների հետեւից չեն ընկնում։ Մեր լեզուն շատ կմահաճ է, մենք շատ կմահաճ ենք, ինչպես գիտեք, ամեն մի փոքր թարգմանության հետևից ընկնում ենք, նույնիսկ ծաղրում ենք եւ այլն, բայց դա շատ կարեւոր հարց է։ Լեզուն ապրում է, թարմանում է, նոր կյանք է ստանում միայն ու միայն թարգմանության։ Գիտեք, որ թարգմանությունը, ասացիք, ին Զուանայդին շատ մտահոգող հարց կա, ասենք, մասնագիտական, բացարձակ չի թարգմանում պիեսներ, շատ քիչ է թարգմանում պիեսներ։ Եվ մեր, ասենք, եթե հույսը դնենք մեր հատիրական գործիչների վրա, ասենք, նրանք բացի Շեքսպիրից ու, ասենք, Կամյուից, որը որ ես վերջերս էլ թարգմանել 20 տարի առաջ, այլ բան, ասենք,
հետամուտ չէ։ Այո, միշտ մենք կարծում ենք հենց այդպես, հատկապես ռուսերեն։ Պիեսների նույնիսկ արտասահմանում գործող շատ թատերախմբեր այսօր շատ են մեզ գրում, գրանիշին, որ մեզ օգնեք գտնենք ժամանակակից հայ հեղինակներ, ովքեր գրում են, նույնիսկ եթե թարգմանությունը չնայենք, չէ, հայերենով պիեսներ, հայերեն ժամանակակից հեղինակներ։ Կամ թեկուզ թարգմանություն, որովե այլ ազգի թարգմանեք հայերեն, որ բեմադրեն։ Դե դա թարգմանիչների խնդիրն է, համենայն դեպս ունենք լավ թարգմանիչներ, երևի դուք պետք է արդեն փորձեք նրանց հետ աշխատել, իսկ մեր հայ ժամանակակից դրամատուրգները, օրինակ համազգային հայ կրթական մշակութային հիմնադրամը կազմակերպեց այս տարի պիեսների մրցույթ դրամատուրգիա եւ 13 որոնցից մի քանիսը իրոք հրաշալի պիեսներ տպագրվեցին, այո, նոր է լույս տեսել գիրքը, իդեպ կարող է ձեզ հետաքրքրել, եւ առաջին տեղում Գուրգեն Խանջյանի պիեսներ։ Ահա, բարի Կարեն, ինձ մեկ այլ հարց է հետաքրքրում, հիմա շատ երիտասարդներ, երբ ավարտում են դպրոցը, ընտրում են բուհ, մասնագիտություն, ավելի շատ ուզում են այնպիսի մի բան ընտրել, որով հեշտ կարողանան վաստակել, չէ՞, ինչու ոչ ծրագրավորումն է հիմա շատ հայտնի, լեզուներն են հիմա այսպես պոպուլյար մասնագիտությունների մեջ, ինչպես ստացվեց, որ դուք այս ուղին ընտրեցիք, եթե համարդ կարող է գրել, բայց ասել դե սա հոբիի նման, ես տանը գրեմ, բայց գործ անեմ, որ հետո տուն կարողանամ պահել, դուք տուն ինչպես եք պահում։ Շատ ճիշտ հարցադրում եք անում, որտեվ նախ մինչև այսօր պարզ չի ձևակերպված չի մինչև վերջ, թե գրողը դա կոչում է, թե մասնագիտություն, կարգավիճակ չի ունեցել, պիտի գումար, չէ՞, ասենք գրիմի երեք հատ բան ստացի, օրինակ արտասահմանում կամ պրոֆեսիոնալ գրողներ, դա նշանակում է, որ մարդիկ դա իրենց մասնագիտությունն է, վաստակում են դրանով, կապ չունի բարձր գեղարվեստական ինչ-որ գործեր են գրում, թե ավելի շատ հանրամատչելի պոպ, ասենք, սպառման համար նախատեսված գործեր են գրում, մեզ մոտ չկա այդ պրոֆեսիոնալ գրողների դասը, այսպես ասած, բայց ինչի՞ չկա, օրինակ շեկուարը գրում է, եթե չեմ սխալվում, առավոտի համար, չէ՞, ասենք, մեր գրողներից մեծ մասը, չեմ ասում բոլորը, մեծ մասը ստիպված են վաստակել զուգահեռ, ասենք, լրագրությամբ, դասավանդելով, մի սերիալի սցենարներ գրելով, բայց դա էլ է գրողի գործ, դա գրողի գործ է, բայց օրինակ իմ գրականությունը եւ ասենք սերիալի սցենարը կամ նույնիսկ բարձր գեղարվեստական ֆիլմի սցենարը, դրանք տարբեր բաներ են, ես գրել, ասենք, չի նշանակում գրել բոլոր ժանրերում եւ բոլոր լսարանների համար, բայց ով է ապրում միայն բանասերություն գրելով, ես կարծում եմ Հովհանես Թումանյանն է ժամանակին տենց չի ապրել, Անահիտը դերասանուհի է, բայց նա նաեւ եթեր է վարում, հաղորդավար է, որովհետեւ դա մոտ կանգնած մի մասնագիտությունը եւ կարող է այդպես վաստակել, չէ՞, այո, մոտ է, բայց շատերն էլ, օրինակ ես վաստակում եմ գրականության հետ ընդհանրապես կապ չունեցող, ասենք, մարքեթինգի մասնագետ եմ, օրինակ, այդ, ասենք, իսկ եթե դրա համար շատ դժվար է ինձ համար, այնքան ամսագիր թերթ եւ այդպիսի բաներ կա, որ կարելի է իրենց հետ դել համագործակցել, չեմ կարծում, դե լավ, կարծում եմ շատերը հենց դրանով էլ զբաղված են, իմ մարքեթինգը ավելի ուղղակի հոգեհարազատ է, իմ կրթությունը, այսպես ասած, տեխնիկական է եւ ես զբաղվում եմ իմ մասնագիտությամբ, իմ հիմնական, նույնիսկ այդպիսի մի ստատուս էի Facebook-ում գրել վերջերս, որ մինչեւ 6-ը աշխատում եմ պետության համար, 6-ից հետո պետության դեմ եւ հա, այդպես երկատված է իմ կյանքը ստացվում եւ ցավո այդ ամեն ինչը գրականության հաշվին է, որովհետև 5 տարվա մեջ հազիվ մի գիրք եմ կարողանում։ Բարի, այն որ մենք ունենք բանաստեղծներ եւ նրանք գրում են լավ է, բայց կարթում են արդյոք, թե ոչ, դիտենք տեսանյութի օգնությամբ։ Ընթերցանությունը ուղեղի համար նույնն է, ինչ ֆիզիկական վարժությունները մարմնի, եւ սա չափազանցություն չէ։ Ընթերցանությունը ուղեղի զարգացման այնպիսի մակարդակ է ստեղծում, որ որևէ այլ ժամանցի կամ, չգիտեմ, այլ միջոցներով հնարավոր չէ հասնել։ Ցանկացած մարդու համար գիրքը ինտելեկտի բարձրագույն դրսևորումն է։ Բողոքելուց առաջ, որ երիտասարդները գիրք չեն կարդում, Facebook-ում փոքրիկ շրջայց կատարեք։ Գրեթե յուրաքանչյուրի պատին կտեսնեք Նիցշեի, Կոելիոյի, Սևակի ստեղծագործություններից հատվածներ։ Չնայած համոզված ասել, որ տարբեր հեղինակների մտքերը իր պատին տեղադրած օկտատերը շատ կարդացած ու գրագետ է, առնվազն ճիշտ չի լինի։ Հետաքրքիր գրքերը կարդում եմ։ Ինչքան որ հասնում եմ։ Չեմ կարող ասել ամեն օր, բայց երբ որ ազատ ժամանակ եմ լինում, նոր։ Գրեթե ամեն օր կարդում եմ։ Աշխատում եմ ամեն օր կարդալ։ Դե ամեն օր կարդում ենք, բայց քիչ։ Ամեն օր եմ կարդում։ Շատ ուշ-ուշ։
Երիտասարդները ցավոք մեծամասնապես այսօր շատ ավելի նախընտրում են ժամանցի այլ տարբերակներ, քան գիրք կարդալն, որովհետև ինտերնետն է հասանելի, հեռուստատեսությունն է շատ գրավիչ եւ հասանելի, իսկ գիրքը գրականությունը պահանջում են լրացուցիչ ջանք եւ աշխատանք։ Դրան գումարվում է մեր գրադարանների սարսափելի վիճակը, ցանար որ գրադարաններ կամ որոնք տարաներով, տասնամյակներով անգամ գրքերով չեն համալրվել, սրան գումարվում է մեր գրախանութների սակավությունը գոնե մայրա քաղաքում, դրանք բնականաբար հանգեցնում են օտարացման ընթերցողի եւ գրքի, եւ ինչու՞ չէ նաեւ այդ կրթական սիստեմում դրվածքը դպրոցներում, համալսարաններում 100 գիրք, որ պետք է անպայման կարդա յուրաքանչյուր մարդ, 27 գիրք, որոնք պետք է կարդալ մինչև 27 տարեկան։ Այսպիսի գրականության ցանկերի երևի թե մեզանից յուրաքանչյուրն է հանդիպել։ Իհարկե, կարդացած գրքերի թիվը խոսում է ձեր օգտին, սակայն կա գրականության որոշակի ցանկ, որին ծանոթ լինելը ուղղակի անհրաժեշտություն է։ Օրինակ, ինձ չէի ների, եթե կարդացած չլինեի, ասենք Դոստոևսկու Կարամազով եղբայրները, ինձ չէի ների, եթե կարդացած չլինեի Մարկեսի Նապետի Աշունը, և ինձ չէի ների, եթե կարդացած չլինեի Իրանտ Մաթևոսյանի Սկիզբը։ Ամերիկացի գիտնականները կատարել են հետազոտություն, 12 կամավորներ օրեր շարունակ կարդացել են Ռոբերտ Հարիսի գրքերից ամեն օր 30 էջ, արդյունքում բարձրացել է այդ մարդկանց մտավոր ակտիվությունը։ Գիտնականները եկել են այն եզրահանգման, որ լավ պատմություններն օգնում են, որ մարդն ավելի լավը դառնա։ Աշխարհը ճանաչելը ամբողջապես հնարավոր է միայն գրքով, ոչ այնքան ճամփորդություններով, ոչ այնքան կոնկրետ տեղանքի ուսումնասիրելով, այլ գրքերում ամփոփված է աշխարհի մասին ամբողջ ինֆորմացիան։ Հաճելի զբաղմունք է եւ զարգանալու միջոց։ Ընկեր։ Ամեն ինչ։ Կրթվելու միջոց։ Ամփոխարինելի արժեք։ Առանձնահատուկ ոչ մի բան չկա գրքի մեջ իմ համար։ Գիտելիքի ստացման մի ձև, որ համակարգչից ավելի լավ է ու գրքով ավելի հետաքրքիր պատկերավոր է ստացվում, քան թե ուրիշ մի ինչ-որ միջոցներով։ Գիրքն օգնում է թրջել, երևակայել, տեղափոխվել այլ երկիր ու այլ ժամանակաշրջան, ասում են, մարդը ստեղծված է այն գրքերից, որոնք կարդացել է։ Հիշեցնեմ, որ մեր հյուրն է Կարեն Անտաշյանը։ Դեք մի զգացել եմ, օրինակ Ռուսաստանում, երբ որ մոտենում է լրագրողը մի, ասենք, տաքսու վարորդի կամ մի հասարակ մարդու եւ մի շատ արագ նորմալ խոսում է։ Մեզ մստում մոնտաժին ասա բան ենք լինում, ասենք շատ բարդ է։ Եվ ոչ միայն դի անգամ պաշտոնյաների քաղաքական գործիչները մինչև միտքը ձևակերպում են, ծննդաբերում են, էլի ասենք։ Բաց դե չգիտեմ դա համաձայն եմ համաձայն եմ ձեզ հետ։ Թերցանության արդյունքում մենք ոչ միայն ունենք այդ վատ լեզուն, որով եւ դժվար խոսելը մեր պաշտոնյաների, նույնիսկ երեխաների, բոլորի ժողովրդի։ Որովհետև մենք գազի կղզին ենք ասած, բայց կա ավելի լուրջ խնդիր։ Այդ չկարդալու արդյունքում մեր բանավոր հաղորդակցության խոսքը եւ գրավոր դասական գրականության լեզուն իրարից կտրվել են նորից, ինչպես ժամանակին գրաբարն ու աշխարհաբարն են կտրվել։ Եվ երբեմն անգամ սկսում ես խոսել գրական, թվում է թե ինչ-որ խորքի ասում են, այս աղջիկը իրան ինչ-որ, թվում է թե դու ուրիշ տեղից ես, ուրիշ ժամանակներից ես։ Այ այս ժամանակակից գրականության հիմնական խնդիրներից մեկը նաեւ դա է՝ վերել այդ խզումը բանավոր խոսքի եւ դասական ոսկեղենիկ հայերենի, մոտեցնել ժամանակակից մարդուն հասանելի ձայնանշերի։ Բայց դու ի՞նչ ասում ես, որ չի, որը խոսում եք, խոսում եք առանձնապես կլոր կլոր չեք խոսում, նորմալ խոսում եք։ Չէ, բայց եթերից դուրս, փողոցում, խանութում մենք այլ լեզվով ենք խոսում եւ ես չեմ կարծում, որ դուք ասենք որ մոտենում ես, ասենք արա ախբերով ես խոսում, ասենք չէ դու։ Ես չէ, Սերգեյ ջան, միգուցե դուք էլ չէ, բայց մեր ժողովրդի մեծ մասը ցավոք հենց այդպես էլ խոսում է եւ այդ բանավոր հաղորդակցության խոսքի մեջ շատ է ռուսերենը, թուրքերենը, բարբարները, ժարգոնները եւ այլն եւ այլն։ Բարբարները թող միկոն, բարբարները շատ կենսունակ եւ շատ ավելի կենսունակ ու իրական լեզու են, քան ասենք այդ ժարգոնները, որ դրսից եկա։ Լավ, եւ վերջին հարցը, բացի լեզվից ինչ կուզենայիք փոխվեր մեր հասարակության մեջ առհասարակ։ Այսօր գիրք նվիրելու օրն է, հա, եկեք կոչ անենք ուղղակի մեր հեռուստադիտողներին, այսօր օգտվել արդից եւ իրենց սիրելիներին գրքեր նվիրել, նույնիսկ եթե կարծում եք, թե դա նրանց այնքան էլ դուր չի գա, ամեն դեպքում պետք է փորձել, որովհետեւ գիրք գնելով, նվիրելով եւ կարդալով մենք մի
հրաշալի ավանդույթ կներմուծենք մեր կյանք եւ մի հրաշալի աշխարհ կբացենք այն մարդկանց համար, ովքեր կարթում են։ Ինչ խորհուրդ կտաք նվիրել բացի ասենք Պաուլո Կուելյո։ Մեկ գիրք թեկուզ մի անուն ոչ։ Ասենք այս գիրքը կուզենայիք նվիրել ձեր ասենք որովե հարազատին, ասենք ո՞ր գիրքն է։ Բացի ձեր գրքերից էլ է։ Տարիքը կապ ունի, օրինակ երեխաներին խորհուրդ կտամ նվիրել Փոքրիկ Իշխանը, Արկածային գրականություն, Ռոբինզոն Կրուզո, Գանձերի կղզին։ Գանձերի խորթավոր կղզին, ինչու՞ չէ։ Հրաշալի արկածային գրականություն կա, եւ թարգմանական, եւ հայկական։ Իսկ եւ Սերգեյն, մի հատ տարբերություն զգացեք, ինչ խորհուրդ կտաք։ Մոտ օրերս լույս է տեսնելու Օրհան Փամուկի Իմ անունը կարմիր է վեպը, ես ձեզ խորհուրդ կտամ անպայման ընթերցել։ Երկուսից հրաշալի թարգմանությամբ դա հրաշալի գործ է։ Լույս է տեսել էլի մի քանի ամիս առաջ Օրվելի 1984-ը հայերեն, էլի խորհուրդ կտամ։ Հետո ուսեն կարդացել եմ, էլ ինչ ինձ ինչ կասես։ Ասես դեմ արդեն։ Էդ կարդացի առաջիկան ձեզ։ Ալխիմիկան, կարդալին ցիլիցով գիրքը։ Լա, ահա։ Որը իրոք ձեզ համար արվեստագետ է, դուք էգոիստ եք, ես ձեզ շատ… Այո, ես ինչպես բոլոր արվեստագետների մասին գերագնահատված կարծիք, Անտաշյան ազգանունից է, չէ՞ գալիս, ճիշտ եմ ես, դե ինքնափյար, ամեն դեպքում… Ձեզ շատ շնորհակալություն որ եկաք… Հիշեցնենք, որ մեր հյուրներ գրող, բանաստեղծ, Գրանիշ գրականակումբի հիմնադիր Կարեն Անտաշյանը, շատ հաճելի էր, իսկ մենք ձեզ մաղթում ենք հաջողություն, շնորհավորում ենք բոլորին, գովազդներին։ Նորից բարի առավոտ, հիշեցնենք, որ մեր հաղորդման հովանավորն է Իմա ընտանեկան բժշկական կենտրոնը, այստեղ դուք կարող եք ստանալ լիակատար ախտորոշում եւ տեղեկանալ ձեզ ուզող բոլոր առողջական խնդիրների մասին։ Կենտրոնում կատարվում է նաեւ կրծքագեղձի հետազոտություն առանց ճառագայթային ծառաբեռնվածության։ Իդեպ կենտրոնում մշտապես գործում են ակցիաներ, զանգահարեք, տեղեկացեք եւ բուժվեք հեռախոս 50 80 50, հասցեմ մարտոցի 33 կոտորակ 1։ Մեզ արդեն մեր հյուրերն են սպասում կենտրոնում։ Սովորաբար ասում են ազգանունով, երբ ամուսիններ են լինում, բայց այս դեպքում մեր տաղավարում են Գոր եւ Եվա Սուջյանները, նրանք քուր եւ եղբայր են, կարող ենք նրանց այդպես ներկասնել։ Եվա Սուջյան, բարի առավոտ։ Բարի առավոտ։ Գոր Սուջյան, բարի առավոտ։ Բարի առավոտ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Լավ եք։ Լավ չեք, այո։ Այսօր գիրք նվիրելու օրն է, հետաքրքիր է, հասցրել եք որևէ մեկին գիրք նվիրել։ Դեռ ոչ։ Դե խնդրում եմ կհասցնեք։ Փորձենք։ Սիրում եք կարդալ, թե երգիչները միայն երգում են։ Բնականաբար սիրում ենք կարդալ։ Դա արվեստի ճյուղերից մեկն է, կարդալ։ Գորը ձայն չհանեց։ Սիրում եմ, բայց ավելի շատ երկի խոսքերը։ Հա, երկի խոսքի, այդ էլ է կարդալու։ Մենք նոր խոսում ենք տարբեր։ Ես մի շատ լավ ընկեր ունեմ, սերիալ դերասան է, ասում է, եթե ես այդքան սցենարի տեղը, եթե ես գիրք կարդայի, վաղուց արդեն պրոֆեսոր էի դարձել։ Դե նույնը մեր մասին կարելի է։ Լավ, երկուսիդ կյանքում էլ փոփոխություններ տեղ ունեցան։ Եվ Ասուջանին մենք իհարկե գիտենք X ֆակտորից սկսած որպես սոլո երգչուհի եւ իմացանք, որ նա դարձավ արդեն Իմպիրիայի խմբի մենեջերի, այդպես են ասում, չգիտեմ։ Այո։ Եվ Գորը ամուսնացավ, այսպես տարօրինակ տարբերություն։ Դե հետո լավ, դա անելու բան է, որ դու արես։ Քան աճի կորպոշման մնացել է։ Այդքան սիրահարվածներ կային, հետո Եվրոտեսից հետո Գոր եւ գիտենք, որ ամուսնացար մի հատ նոր տեսալովակ, դա իրար հետ կապ ունի, թե չունի։ Չգիտեմ ինչքանով կա, կամ համընկել է, բայց եթե որ ձեր առանձին եք ապրում, թե միասին։ Իսկապ լռեմ ես։ Իսկ մեկ օր եկել են լռելու համար, բայց եթերը խոսելու համար է, Գոր հիշեցնա։ Այո։ Լավ, Եվա, քո կյանքում ինչ փոփոխություն տեղ ունեցավ Էմպիրեից։ Էմպիրեից ինչ փոփոխություն։ Մեծ փոփոխություն նականաբար, որովհետև ես միացա արդեն հասուն կայացած խմբի եւ դա մեծ պատասխանատվություն է իհարկե։ Ինչի համար շատ ուրախ եմ, որ Գիսանեն ինձ հրավիրեց Կարենի հետ միասին։ Հիմա տեսնենք աշխատանքներ են կայացվում, որ երկեր սովորաբար եւ մարդիկ խումբ են ունենում, չէ՞, ինչ որտեղ տեսել ենք մենք, որ ձգտում են դառնալ արդեն առանձին վոկալիստ եւ ոչ թե խմբի մեջ։ Ձեր դեպքում եղավ հակառակը, դուք մտաք խմբի մեջ։ Արդյոք հետագայում էլի առանձին վոկալիստ այդպես հասկացություն ինձ համար մի քիչ խորթ է հնչում, որովհետեւ երգչուհին կամ երգիչը խմբի մեջ է ընդհանուր, ու ինձ համար հենց եթե հատկապես ռոք երգչուհի կամ երգիչը, այսինքն առանց խմբի չեմ պատկերացնում բեմը ես, հենց խմբով է հետաքրքիր, ու սոլո թե խմբով այդ տարբերությունը այնքան էլ մեծ չի։ Իսկ դու Գոր պատկերացում ես, որ երբևէ Դորիան Սինկլ քեզ եւ կառանձնանաս կդառնաս Գոր Սուջյան միայն։ Չգիտեմ, դեռ չեմ կարող այդպես ապագան գուշակել, բայց կարող եմ ասել, որ ես էլ չեմ պատկերացնում առանց երաժիշտների բեմը։ Ուհ։ Բայց նոր ես էլ եմ սովոր, որ հետևից ինչ-որ live band լինի։ Driver։
մեջքի հետևում։ Բարի, բայց դա որտեղ դրա համար են այդ երաժիշտները, էլի, հենց որ իրանք կարևոր դեր են խաղում։ Լավ, գիտեք, ընդհանրապես ռոք երաժշտությունը, այսպես բողոքական երաժշտությունը, նա հարմարվողական չի, կոմպրոմիսներ չի սիրում եւ այլն եւ այլն։ Դուք ինչից եք բողոքում, ասենք, ինչ կա։ Մենք բողոքին ենք դեմ, ասենց ասած, ավելի շատ։ Ես կոնկրետ բողոքի հանդեպ եմ բողոքում ավելի շատ, որտեղ բողոքում եք, ոչ բողոքում։ Որտեղ բողոքելով, եթե ինչ-որ բան ուզում ես իրականում փոխել, բողոքելով չես կարող փոխել, ավելի շատ ինչ-որ պետք է ասելիք ունենաս, քան բողոք, էլի։ Բողոքը ագրեսիա է առաջացնում, իսկ երբ որ դու ուզում ես ինչ-որ բան փոխել, կարծում եմ երաժշտությունով Արդյոք կարելի ինչ-որ բան փոխել։ Ավելի շատ կարելի է շեղել մարդկանց այդ հոգսերից։ Չի, ընդհանրապես երաժշտով կարելի ինչ-որ բան փոխել։ Իհարկե, երաժշտությունը ուղիղ կապ է հաստատում մարդու հոգևոր աշխարհի հետ, սրտի հետ, ուղիղ կապ։ Դրա համար լավ կլինի, եթե երաժշտները չբողոքեն ինչ-որ բանից հակառակը։ Չբողոքեն, ես ոչ չեմ ասում, թե ասենք բողոքեք ծանր կյանքի տարածքը։ Բայց ես հասկանում եմ, մտածում եմ, ես միտինգների մասը, այսինքն մեկ-մեկ երաժշտությունը դառնում է միտինգի նման ինչ-որ բան, քարոշչություն։ Ես չէ, բայց եթե իրոք ռոք երաժշտությունը ներերեգություն կտրում եմ, ինքը ուժեղ երաժշտություն է։ Ինքը կարող է ազդել, հա, կարող է ազդել, այսինքն հենց այդ ուժեղության մեջ է, դրա համար են ասում, որ ինքը բողոք է իր ոճային առումով։ Այս պահին Սերգեյ ջան, արի հոգևոր կապ հաստատենք Սալովակի հետ, գորի եւ այնուհետեւ կզրուցենք, թե ինչ է բողոքում նա։ Ես կարծում եմ հիանալի տեսահոլովակ է, շնորհավորում ենք նախ տեսահոլովակի կապակցությամբ։ Ամենուր դու ես, Գոր ջան, դա ինչ ենք, որ եսասիրություն կա մեջդ։ Չէ, ուղղակի հոգնել ես այդ նվագեմ, ես երգեմ, բեկը ես երգեմ, ինչի այդպիսի միտք ծագել։ Չգիտեմ, երևի ինքը այդպես ավելի էքսպերիմենտալ փորձ է, չգիտեմ, ուղղակի փորձեցի այսպես ինքս հասկանալ, կարող եմ ես ինքս մինիմալ ամեն գործիքից մինիմալիստական մոտենալ գործիքներին ու փորձել ստանալ ինչ-որ մի product երաժշտություն, էլ ես ասեմ։ Ո՞վ է գրել երգը։ Ես։ Ինչի մասին է երգը։ Out of control, control-ից դուրս մարդու մասին է։ Խնդրեմ, հետո ասում ա բողոք չկա, բա out of control-ը բայց քեզ բան։ Լավ, երբ ընտանիքում երեխաներ են, միշտ հարցնում ես մամային ես սիրում թե papային։ Ձեր դեպքում հետաքե ձեր ծնողները ձեր երկուսիցում են ավելի շատ տաղանդավոր համարում, սիրում։ Եվ արդյոք երկուսով մի օր ինչ որ գործ մեզ ցույց կտա տեսալու։ Անխոս գորը ամենատաղանդավորն է ընտանիքում։ Ես էլ հակառակն եմ կարծում։ Մեկը մյուսին։ Չէ, այնտեղ տարբերություն տնտեսն տաղանդանը չկա։ Բայց եթե համարենք գորը ավելի շատ տեսալովակներ ունի, ավելի շատ, այսպես ասած, հայտնի է, նախանձման չկա, ախպերս հաստատ երդը։ Այո, շատ նախանձում եմ։ Լավ, իսկ ընդհանրապես կռիվանում եք դառնալ իրար հետ։ Կռվում եք, դուք ուրախել միշտ փիլա։ Հիմա չէ, բայց փոքր ժամանակ։ Մանուկ ասում եմ, շատ է, շնորհակալություն, շնորհակալություն։ Ինձ էլ էին փորձում, ես ուզում եմ։ Քրիստոսն հաստորեն։ Հա դու քրոջես ու պատասխանտաս, սաղորը սիլայոտ ես, պատկերացնու։ Լավ, իսկ դու էդ սպասվում է երկու տաղ անդավորներ։ Ես չգիտեմ, գոր սպասվում է դու այդ։ Օկնելի քիչ մարդուն տեսահոլովակը բանը առաջ դա։ Մենք սա տեսահոլովակում մենակ դու չես։ Մի ուդարնիկ է, մի բան չէ, քիչ կարա տայի։ Էջ դա պատիժ կա էլ էս հայրը։ Մինչ գոր երկեր կգրի դու, մեծ ցանկ ունես Եվա ջան։ Էմպիրեի բոլոր երկերը քեզ չեն հասել։ Այո, մի քիչ էլ ինքը հիմա երազի որ կակոխում։ Մենք կռիվ գցենք էլի։ Լավ, հետաքե էս քեզ համար երբևէ եղել է որ գորը երկ գրի։ Գորը երկինց համար գրի, մի րոպե մտածեմ։ Այ մտածի պատասխան։ Եթե մտածում ես, ուրեմն չի եղել։ Չէ, եղել է մի անգամ, որ երկը դա իր առաջի երկը, Fly-ը։ Ինքը առաջ սկզբում հայերեն էր երգում այդ երգը, մեր պատշգամբում գրեց այդ երգը, ես լսում էի կողքից։ Ու գոր անդդ փնովում էր այդ երգը։ Ոայ, շատ ված երգա, շատ ված։ Ասեր, ասում է գոր ված երգա, դե տուն ինձ այդ երգը։ Ես կերգեմ։ Պատշգամբից քեզ երգը փոխվել։ Ես ասում եմ, դուք ես վերցնել, ասաց։ Չէ, ուղղակի ինքը բնականաբար մենք իրար կարծիք հարգում ենք եւ երևակայ մտածեց, դե եթե քրոջից դուր է եկել, ուրեմն լավ երգա։ Այդքան էլ ված չի, որ ես անընդհատ ասում եմ ված երգա։ Գոր, երբ ծնողները տեսնում են ինչ մասնագիտության մեջ են, զորաբար ասում են երեխուս չեմ թողնի, ես մասնագիտությամ շառնակի։ Այս դեպքում դու եղբայրես եւ գիտես ինչ բան է շոու բիզնես, չգիտեմ, երկարվեստ, արդյոք քեզ տես համաձայնել որ քույրդ էլ այդ ճանապարով գնա, թե ասենք արքելքներ եղել են որպես։ Ես մի հատ ուղղակի թեթև ուղում անեմ երևի, շոու բիզնես չգիտեմ ինչա նշանակում, գիտեմ երաժշտություն ինչա նշանակում, գիտեմ սիրել երաժշտությունը ինչա նշանակում։ Կարծում եմ ամեն մարդ ինչ որ սիրում է ու դրանով զբաղվի, դա ամենա գլխավոր հաղթանակն է կյանքում, երբ որ մարդ անում է այն ինչ որ իրոք սրտան սիրում է։ Բայց նաև բարդ է քայլել, չէ՞ այս ասպարեզը։ Ամենն ասպարեզում է բարդ։
Եվ եղբայրս երբեք ոչ մի արգելքներ չի դրել իմ առաջ, երբեք։ Մենք միշտ ընկերներ ենք եղել, լավ ընկերներ ու հիմա էլ ենք ընկերներ։ Եվ ընկերներ ենք եւ մի գուցե կարելի ասել գործ ընկերներ, այսինքն արվեստի մեջ են, մենք միացանք, մեր ճանապարհները հատվեցին, գուցե եւ տարբեր ուղություններ են, բայց այդ տարբերության մեջ մենք շատ նման ենք իրար։ Բարի, բայց ինքը քեզ համար երկչի գրել, դա մենք չենք մոռանա, եւ սպասում ենք, որ մի օր կգրի, իսկ ուրիշների համար առհասարակ գրում ես։ Եմ ինքս համար։ Ամեն հարաբեր շատ է գույս դախը, ինքնա նվագում սա, ինքնա երկինը չեմ մենակ ես ընդհանրապես այդպեսի փորձ, որ զակազ լինի, ինչ որ ես զակազով երգրեմ, այդպեսի բան չի եղել, որովհետև դժվար է, այն որ մարդուն զակաս տաս, ասես, պարտադրված է ինչ որ բան։ Ասես դու ես էմոցիան պետք է ապրես, չգիտեմ, այդ մի քիչ դժվար է զակազով, որովհետև երաշտությունը էմոցիայից է գալ, ինչ որ բան պետք է կատարվի, երաշտություն գրես, որ պրոստը տակ երաշտություն գրես, կարծում դա մի քիչ։ Ահա, եթե պատվերներ եւ այլն պարտադրանքով ոչինչ չես անում, ինչով ես վաստակում, Գոր ջան։ Հարսանիքներին դժվար երկեր, ես ոնց տեսնում եմ։ Չէ, բայց լավ կնի, չէ՞ որ հասնեն ռոք պատվի են մարդիկ, ասենք հա։ Եղել է, տենց դեպք եղել է հարսանիքին։ Բայց չես համաձայնել։ Հարսանիքին ռոք, խնդրի չենք համաձայնել, եղել է, որ նվագել ենք։ Հարսանիքը ծնունդ էլ է եղել, նվագել ենք, բայց մի քիչ ուրիշ է ֆորմատը եղել արդեն։ Դե բնականաբար երաժշտությունը իրենը պարտադրում է, մարդիկ ավելի նստած են լսում, արդեն այդ մի քիչ ուրիշ է ֆորմատը, այսպես ասած։ Բոլորն էլ նվագել են հարսանիքներ, նույնիսկ չգիտեմ Sting-ը։ Չէ, չէ, լավ է։ Այո, մենք չենք ասում։ Ես ուրախաց այս ամբողջ հայտնուսն է, որ մեր հարսանիքների մեկ-մեկ ռոք են նվագում։ Որ կան մարդիկ ու այո, մենք միջվենք մի հատ գովազդով, այո։ Ահա հրաժեշտ ենք տալիս արդեն։ Վայ, ես հյուրերի շնորհակալություն եմ հայտնել այս հյուրերի համար։ Ցանկանում եմ նրանց, որպիսի նման տեսահոլովակներ շատ ծնվեն, որովհետև իսկապես լավ տեսահոլովակեր, ինչ էլ որ ասացինք, դե հիմա ասում ենք ասելու համար։ Եվա ջան, քեզ էլ մաղթում ենք հաջողություն, նոր համերգային ծրագրեր, նոր երգեր, թե Գիսանից, թե քեզնից եւ թե ինչու ոչ Գորսուջանից։ Ուզում եմ նշել, որ մարտի 10-ին մենք համերգ ունենք Կեմպիրի հետ, բարեգործական համերգ։ Եվ նաև ռոք խմբի հետ միասին։ Եվ սա առաջին դեպքը չէ, որ դուք բարեգործական համերգ եք անում։ Բրավո ձեզ դրա համար։ Լավ, Անահիտ արդեն ամեն ինչ ասեց, ես էլ չեմ վարանում, ասենք գոգով ազդայում։ Նորից բարի լույս։ Եվրոպացի հետազոտողները պարզել են, որ արևմուտքի բնակիչների շրջանում մտավոր զարգացման գործակիցը IQ-ն նվազել է 14.1 կետով։ Գիտնականներն ապացուցել են, որ Վիկտորյան դարաշրջանի ներկայացուցիչները մտավոր ունակություններով ավելի զարգացած են եղել։ Այդ դարաշրջանում ապրողներն առանձնացել են իրադարձություններին արձագանքելու մեծ արագությամբ, իսկ դա ուղիղ կապ ունի մտավոր զարգացվածության մակարդակի հետ։ Դա մեր գյուտերի մեծ մասը հենց Վիկտորյան դարաշրջանում է արվել, բացի այդ էլ, բայց չգիտեմ, առանձնապես չեմ կարծում, որ հիմա մենք ավելի բութ ենք, քան թե առաջ։ Դե ամեն դեպքում հետազոտության արդյունքում պարզվել է, որ բարձր IQ ունեցող կանայք ավելի քիչ երեխաներ են ունենում։ Այդպիսով ժամանակի ընթացքում բնակչության աճն սկսել է ապահովել ավելի ցածր մտավոր ունակություններ ունեցող կանայք, ինչն էլ անգեցրել է ինչի հասարակության մեջ մտավոր ունակության նվազմանը։ Որովհետև կանայք, եթե ավելի կիրթ են լինում, ավելի բան, ավելի պատասխանատու են անցնում, այո, այդ ասենք այդ գործին եւ Դե ինչ այսօր բադեգատոմսով մենք Այո, մենք բժշկի խորհուրդներին հիմա էլ արդեն ոչ ավանդական։ Ոչ ավանդական դեղատոմսերի մասին լսենք։ Սնկայնի հիվանդություններ առօրյա կյանքում մեզ համար բազմաթիվ անհրաժեշտություններ են ստեղծում, և մենք Մարիամ Վահանյանի հետ այժմ պարզենք, թե ժողովրդական ինչ մեթոդով կարող ենք ազատվել սնկային հիվանդություններից։ Բարի լույս, Տիկին Վահանյան։ Ինչպես գիտենք, Վանգան բացի գուշակությունից նաև բուժումներ էր անում, և խորհուրդ էր տալիս սնկային հիվանդությունների դեպքում սև թուն սուրճ եփել և ավտահարված մասը դնել այդ սուրճի մեջ առանց խառնելու։ Արդյոք դա օգնում է սնկային հիվանդությունների դեպքում։ Այո, ես դիտեմ այդ մեթոդը, բանալի առաջարկած և յուրաքանչյուր մեթոդ առողջարար է օրգանիզմի համար, իսկ այն դեպքում միայն մաշկի խնդիրների դեպքում, մաշկի սնկային խնդիրների դեպքում։ Այդ դեպքում
անսեռական սնկային խնդիրների դեպքում դուք ինչ մեթոդ կառաջարկեք։ Անսեռական սնկային խնդիրների դեպքում իհարկե ժողովրդական մշակույթի հրաշալի բաղադրություն առաջարկում, դա մումիոյի բաղադրությունն է, որը ինքը իրենից ինչ է ներկայացնում, ինքը բիոլոգիական ազդեցություն ունի օրգանիզմի վրա, մաշկի վրա, բաղադրականս ասեմ, որ ինքը դրական մումիոն ավելացնում է 20 ճաշի գլխավոր եւ դա պետք է օգտագործել ամեն առավոտյան 2 ճաշի գլխավ, իսկ կալացի խնդիրների դեպքում մենք ուղղակի պետք է թռչոցի տեսքով տեղային թռչոց դնել։ Եվ միաժամանակ ասեմ, սա այն բնության տված հրաշք բաղադրությունն է, որ ինքը ազդում է գրեթե բոլոր օրգան համակարգերի կենտրոնների վրա։ Քանի օր կարելի է դիմել։ Կիրառում ենք այսպես ամեն օր 2 ճաշի գլխավ յուրաքանչյուրին, սա հակացություն չունի ոչ մեկին և օգնում է գրեթե 95% հիվանդությունների դեպքում։ Օգտագործում ենք 25 օր, այնուհետև պետք է ընդհատել 10-15 օր, նորից էլի կրկնել 25 օր։ Մենք պետք է ավելացնենք 20 ճաշի գլխավ կամ երացված ծառեցրած ջուր կամ թորած ջուր կամ ուղղակի սառուցած հավաք ջուր։ Իսկ կարևորը ուտելուց առաջ կամ ուտելուց հետո պետք է առավոտյան օգտագործել մինչ ուտելը քեշը։ Իսկ երեկոյան անպայման օգտագործել քնելու 4 ժամ։ Գարնանը բերում է։ Բոլորին պետք է խորհուրդ տամ, որ իրենք անպայման օգտագործեն այս հրաշք բնության տված մոդելի մեջ։ Եվ իրենք ունենան առողջական երազանց պատրաստվածություն և առողջ հասարակություն ունենան։ Շնորհակալություն այս հիանալի տեղադրումի համար։ Հիշեցնենք, որ մեր հյուրն է ժողովրդական բժշկության գիտակ Մարիամ Պահանյանը, և չմոռանանք, որ առողջությունը կարող է լինել անչափ ու անսահման, եթե ոչ մի բանում ինքներս չանցնենք չափ ու սահմանը։ Դե ինչ, դուք էլ ընտրեք ձեր օրվա դեղատոմսը, որն եք ճիշտ համարում, արդեն դեղատոմսից ամենա լավ այն է, որ մեզ հետ անցկացնեք այս 2 ժամը, կլինեք ավելի թեթև, ավելի լավ էմոցիաներով լիցքավորված։ Ասում են, որ երկիրը գնում է Սերգեյ ջան, այդ երկրի գլխարկը դիր։ Խորհրդանշական այս ասացվածքը նշանակում է, որ կան բաներ, որոնք օգտակար է իմանալ նախքան այլ երկրներում հայտնվելը։ Պարսկաստանի հետ շատ համաուճ է, որ երկիրը գնում, այդ երկրի լաչակը կապի, այսպես ասած։ Օրինակ, շատ երկրներում կան օրենքներ, որոնք կարգավորում են մարդկանց կյանքի նեղ անձնական կողմը, համբուրվելը։ ԱՄՆ-ի Այովա նահանգում օրենքով արգելված է անծանոթների հետ համբուրվելը։ Իսկ Կոլորադոյի ոստիկանի գալիս ասում, ծանոթ է, դրա համար է համբուրվում եմ, այո։ Իսկ Կոլորադոյում էլ արգելված է քնած կնոջը համբուրելը, անկախ նրա հետ ունեցած հարաբերությունից, եթե քնած է չհամբուրես։ Արտնացու։ Ճիշտ է, էլի, դու արտնացի կարողը չի ուզում, չի ուզում ինքը, որ դրան համբուրես, ինչի ես համբուրում։ Դե ինչ երջանկությունն իմաստ չունի, եթե չկա մեկը, ում հետ կարող ես այդ երջանկությունը կիսել։ Գտեք ձեր երկրորդ կեսին, հաջողություն մնացեք մեզ։ Այո, ստեսություն, ձեզ մեկ անպայման էլի կհանդիպենք։